նախարար, արտաքին գործերի փոխնախարար Անդրեաս Կացանյոտիսը, ինչպես նաև Կիպրոսի նախագահական հանձնակատար Ֆոտիս Ֆոտյուն։ Ես ուզում եմ սկսել բեմ հրավիրելով պարոն Կացանյոտիսին եւ նա կուզի մի քանի խոսք փոխանցել։ Առաջինը գալիս է Հունաստանի նախագահական հանձնակատար Ֆոտիս Ֆոտյուն։ Honorable High Commissioner for Diaspora of Armenia, my dear friend Zarek, Honorable Deputy Minister of Foreign Affairs of Greece, my dear friend Andreas, distinguished guests, ladies and gentlemen, it is a true pleasure and a distinct honor to attend this year's Global Armenian Summit on Diaspora Issues, which is organized by the Office of the High Commissioner of Diaspora Affairs of the Republic of Armenia. This summit provides a unique opportunity for all participants to hold productive discussions and identify ways and means for discussing challenges and problems of universal importance for diaspora representatives and their local counterparts. I extend my heartfelt congratulations to the organizers, and especially my friend Zarek and his friends, associates. You have done a very good job, my friend, and congratulations. The trilateral cooperation among Cyprus, Greece, and Armenia is a reflection of our country's long-standing and brotherly relations. The tangible results of our cooperation always serve the benefit of the people of our countries and are encouraging us to seek further joint planning actions and strategies. The Armenian, Cypriot, and Greek people, dear friends, do not share only strong cultural, religious, economic, and other social bonds. We are united by our joint struggles for survival, as well as by a deep and profound respect to the international law, the universality of human rights, and for international stability. In this regard, we all heartily cherish the evolving political cooperation and the subsequently closer mutually beneficial ties between the government of the Republic of Cyprus, the government of the Hellenic Republic, and the government of the Republic of Armenia. While the past legacy of Armenians of Cyprus are the best ambassadors of Cyprus-Armenia relations, we are currently seeking to complement this legacy by exploring new areas of cooperation. In that regard, I will not cease to reiterate that Armenia should always consider, my friends, Cyprus as her best supporter and ambassador within the European Union. The Armenian community in Cyprus is characterized by its long history, as well as its vibrant and extrovert nature. Its profound and distinct positive influence can be witnessed everywhere in our country. We have around 4,000 Armenians living in Cyprus, which are an indispensable part of our society. We encourage this community, especially the new generation, to know their roots, their history, and their culture.
We are doing our best through schools and other initiatives to support them. Dear friends, Cyprus was the first country to address the recognition of the Armenian genocide at the UN General Assembly of 1965. The House of Representatives of the Republic of Cyprus has been one of the first parliaments, the second in the world, to adopt a resolution on the recognition of the Armenian genocide in 1975. In fact, the House of Representatives of the Republic of Cyprus, with its relevant decision on April 2, 2015, has criminalized the denial of the Armenian genocide. Ladies and gentlemen, the organized diaspora of our countries, the three countries, has proved in the past how powerful and influential they can be. Their energy, your energy, means and vision could become powerful assets of our countries. On the 24th of June, we have signed in Patra, Greece, a trilateral memorandum of understanding on diaspora issues. The MOU further strengthens and deepens the cooperation between Cyprus, Greece, and Armenia. Yesterday, we have agreed to further develop cooperation through the implementation of specific initiatives involving the diaspora, with emphasis on youth, especially on youth. The new generation is the future, my friends, of our countries. Business and initiatives in France, UK, USA, and Australia. It is widely known that our diaspora in the aforesaid countries is well organized and has excelled in representing their fatherlands abroad. In the same context, I am looking forward to welcoming my counterparts, my friends Zarek and Andreas and their associates, to Cyprus next month for the photo exhibition dedicated to the three tragedies of the 20th century, namely the Turkish invasion in Cyprus in 1974, the genocide of the Greeks of Pontus in 1919, and the Armenian genocide 1915. We consider this a very important event, a very important initiative carrying powerful messages. Ladies and gentlemen, distinguished guests, Cyprus remains the only divided country in the European Union. It still suffers from the 1974 illegal Turkish invasion and the continued occupation of 1/3 of its territory. Since 1974, we are working hard to reach a settlement and reunite our island. The Cyprus issue is a priority one that currently remains on a profound stalemate due to the intransigent and provocative stance of occupying Turkey. Instead of working towards achieving a peace, Turkey, to the contrary, is launching threats aiming to destabilize our countries and broader region. Dear colleagues, dear friends, let our presence here today to send the important message of our joint determination to enhance our cooperation to the benefit of our countries and diasporas. Dear Zarek, thank you once again for the invitation and the hospitality. It has been, my friend, an honor and a pleasure for me to be here and participate in this very special event
for diaspora here in Yerevan. You have one of the most vibrant diasporas all over the world, and you are very lucky, my friend. I wish you every success in the deliberations of your summit. Thank you very much. Thank you, dear Fotis. I am very lucky indeed, and I do realize that. And part of my luck is present here in this audience. And thank you for those kind words. I assure you and Andreas, you as well, that our cooperation will deepen in the future, and we have much good things to do. But with much ado, I would like to invite now Հայրեն ասեմ, իսկ այժմ կուզեմ հրավիրել Հունաստանի Հանրապետության փոխ արտգործնախարար Անդրեաս Կացանյոտիսին, որը կներկայացնի իր խոսքերը։ Your Excellency, High Commissioner for Diaspora Affairs, dear friend Zare, Your Excellency, Presidential Commissioner for Humanitarian Affairs and Overseas Cypriots, dear friend Foti, Your Excellencies, distinguished guests, dear friends, it's my great honor and pleasure to address your important gathering, the Global Armenian Summit, which takes place here in the beautiful city of Yerevan. I'm truly happy to find myself among dear friends just a few months after our last trilateral meeting in my hometown, Patras. It was in Patras that we also signed the important Memorandum of Understanding between Greece, Cyprus, and Armenia, setting the foundation for an intensified cooperation of our three countries in the field of the diaspora. On a bilateral basis, our two countries have already a long tradition of cooperation in this area, which culminated in the signing of the Memorandum of Understanding in 2017. Our trilateral cooperation makes all the more sense as Armenia, Cyprus, and Greece have a rich historical background and strong spiritual, cultural, and religious bonds. The traditional ties of friendship between our peoples are based on shared values, parallel history, and long-lasting community links and vast diasporas around the world. Our common Orthodox Christian faith is yet another cohesion factor among our nations. In the past, our peoples went through very similar, often tragic historical events. Having learned our lessons, we persevered as nations and live today in our independent states. However, we shall never stop working together in order to achieve international recognition of the Armenian and Podian genocide, as well as rectification of the illegal occupation in the northern Cyprus. We are going to witness a manifestation of this commitment with our first common project, which is the upcoming photographic exhibition on the three national tragedies of the 20th century, opening in about 2 weeks from now in Nicosia. Dear friends, engagement and networking with the diasporas is an important strategic function in today's challenging times. Diaspora communities exercise soft power in a distinct manner, and they should not be avoided in the policy-making process. Not only do these communities promote their homeland's culture and spirit through their personal successes, but are also key players in the international political field. They mobilize and undertake initiatives and lobby host countries to shape policies in favor of the homeland. As stated many times, it is our national duty
to embrace the needs of our diasporas so as to foster a mutual understanding between the communities inside and outside of national borders. Yet, it's rather crucial to identify synergies between the diasporas and the national states in order to expand the cooperation on a local basis. In other words, expatriate Armenians, Cypriots, and Greeks in their organization shall be encouraged to get actively involved when diaspora policies are being drafted. The outcome of any initiative shall be experienced by those primary concerned and affected. In closing, I'm certain that it remains clear that our countries attach great importance to this trilateral form of cooperation, aiming to project the historical truth of our common causes and national interests internationally, and hoping that our excellent cooperation will move forward in a fast pace. I would like to congratulate the organization of this important gathering and wish a successful outcome of this summit works. Thanks. Շնորհակալություն, հարգելի Անդրեաս, ես էլ միանում եմ ձեր խոսքերին, որ այս առաջին ծրագիրը, որ կիրագործվի Կիպրոսում, զուտ առաջինն է և դեռ շատ աշխատանք ունենք իրար հետ անելու, ներառյալ մեր փորձն օգտագործելու մեկս մյուսիս սփյուռքի հետ քաղաքականություն մշակելու հարցում։ Հիմա արդեն սկսենք մեր պանելային քննարկումները, առաջին պանելային քննարկումը կոչվում է «Ինչ ենք մենք կառուցում Հայաստան-Սփյուռք գործակցության լավագույն օրինակները» և կուզեմ բեմ հրավիրել պանելային քննարկման մասնակիցներին։ Bari Luis, and good morning to our friends from abroad. Pari egak ժողովուրդ ջան, ուրախ եմ, որ հոսենք միասին հավաքված այս Pari նպատակով, մեր ամենակարևոր գաբը սերն է, և սերով ու սիրելով մեր փայլուն աբական պիտի սարքենք։ Սկիզբը ես չուզեցի այստեղ գնալ ձեր առջև, քանի որ հայրենս իդեալ չէ։ Ադենը մեյմը կամ ասեմ շատ ադեն կսխանիմ և պիտի սխանիմ։ Բայց հետո նշմարեցի, որ դուք ամենդ հավաքված գրնակ ինձի ներել, չէ։ Thank you. Ասել է ճիշտ եմ, ինձ կներեք իմ սխալներուս։ It has been a long journey, yes, but looking back, it feels like a few minutes, and there is so much more to do still. Definitely, yeah. What are you most proud of when you look back on 12 years? I'm most proud of my students. That's the nicest thing. When you look at their eyes and you see that fire, that the energy, the positive outlook, that's the thing that makes us most proud of them and gives us hope and strength.
And what has it done for them? What does TUMO do for these kids? What do we do? Our mission is to empower them, to give them the strength to develop their country and to be very strong and to be very positive. But at the same time, we have a mission, a different mission, which might be surprising to all of you. We know that Armenians are innovative, and we believe that we can create and innovate a future in learning. And we want to make that our mission, to be a global player in EdTech. So that's part of our mission too. And my last question, you told me that all of these places you've opened, you've been invited by very wealthy countries to open what was really a solution that was proposed in what they would consider a developing country, certainly. And you told me that opening in Berlin, and tell us some more of the locations, actually strengthened your work here. How did that happen? Yeah, it started with Paris, and then it started spreading, and now it's not stopping. So you have centers, TUMO centers. Yes, we have a TUMO center in Paris, in Lyon, in Berlin, in Tirana, in Kiev, in Moscow, in Beirut. We're working, yesterday I was in LA, we're working to open one in 2023, a big one in LA, in Pittsburgh, in hopefully Tokyo, in India, and it's spreading. So that gives us a lot of strength because it validates what we're doing. It makes our students proud of what they have, and definitely it creates ties between all these countries. It's not anymore them looking to us as how can we help Armenia? It's us really helping them. And that is something very powerful. The network that we are creating is amazing. The people that are involved in this project are becoming, the group of people are becoming more and more powerful. And I think that will bring a lot of, that will enrich Armenia, and it will create a lot of ties between Armenia and the world. Armenia is not anymore that small country needing help. Armenia is someone that can give to Berlin and to Paris and to Tokyo education. Actually, one more thing I want to highlight. You said that after the 2020 Artsakh-Karabakh war, you saw not just a surge of support, but active participation, people in the diaspora helping you build the next stage of TUMO. And I think this, of course, applies to COAF as well and to many of the organizations represented here. What is that like? What are the interlocking pieces now, this chain of a stronger TUMO that emerged after 2020? It's amazing. Like, every organization like us will do fundraising, and we do fundraising, but it all started with them coming to us, saying, we want to help, we want to be part of this organization, we want to support you, we want to validate this. And the respect, the support has been tremendous, and we're very, very grateful to all our supporters, not only with funding, but also to stay all the time with us, to advise us, to help us, to take this journey with us, because we're building the next generation of Armenians. And that is the most important and the most powerful thing you can ever think of. It sounds like building our shared future. Yes, yes, definitely. And as I said, the future is very close. And it's very important to create a future with these Armenians, not based on superficial sense of nationalism. We need to go deep. We need to empower them. We need to make them proud of what they have, to feel them responsible, and to cherish what they have. We have something unbelievable that we need to keep and to develop and to make it stronger. And with them, I'm pretty sure we'll be able to.
So I feel very blessed in the case of Koaf Ara Barsam because I was a New York Armenian in the earlier days of Koaf, and I got to see some of what Marilu is describing now, this chain link of collaboration between the diaspora and here. It's always been there, but with Koaf, you know, in a relatively short period of time, you and your colleagues have built an incredible organization. We're doing transformative work in Lori province and now scaling to 5 additional provinces across Armenia. Correct. Can you tell us a bit what you're building and what you're aiming to transform? Thank you for having me, Laura. Thank you for allowing me to speak on behalf of COOF. I'd say at the heart of what we're building, at the very heart of what we want to achieve, we want to build citizens of Armenia, we want to build citizens, Ruben, of Artsakh, and we want to build citizens of the world. And I think I say this as someone who's from the diaspora, and growing up, the emphasis was very much on preservation. Okay, preservation of language, preservation of identity, preservation of religion. And while those were important, what excites me about what we're trying to achieve in Armenia is that we're here in the front seat of driving an education revolution. And that's across formal education, that's across informal education, and I believe that what we can achieve, what we can build as a shared future is institutions that are innovating and institutions that are taking fundamental responsibility for the wealth of our nation, for the wealth of our diaspora, and that's our human capacity. And I think Mary Lou touched upon this, that what excites us as we build is the fire in the eyes of the children that we reach. So for me, yes, building, scaling, taking COOF's successful pilot in Lori and bringing that to over 10,000 students nationwide, that's what we're building. But it comes from this primary sense of responsibility, of taking fundamental responsibility for our children and for the future they will build. And just to concretize it for those who don't know, you all mentioned education, but you're doing very distinctive things. You know, IPE is running K through 12 education programs. TUMO is doing after-school tech and digital skill acceleration, and, you know, accelerative building of those skills. And you described it as early childhood to job readiness. And some of the kids who've come through COOF are now very much in the job market. They're all grown up. So can you just say a little bit of what you're trying to do with that pipeline? It's a pipeline. And we think of education from early childhood, from the very first moments children enter school, preschool, through to their entry into the world of work. So we offer preschool, early childhood education. That transitions from age 6 to 18 into our COOF Smart Center programs, after-school programs. And then from there, we have, thanks to a diasporan supporter, one of, if not the largest, one of the largest privately endowed scholarship funds, where hundreds of Armenian youth are studying in higher education. And then we provide career guidance and mentorship right into the world of work, into the world of IT, into the world of hospitality industry, into the world of agriculture, some of the largest drivers of GDP. So I asked you what is the biggest challenge, and you told me it's that we don't have the luxury of time, we don't have the luxury to be relaxed about this, and yet it takes time to build things. These are generational projects. So how do you square away that balance? And also you moved here with the sense that you have a moral imperative that this country is facing steep challenges like Aram, and you moved here after the 2020 war. So you really mobilized into this feeling. How do you balance that short-term, long-term pressure? Well, first let me step back. I did move here, and there was a moral imperative for me to come to Armenia. The mission of COOF is to serve youth, to serve vulnerable,
and to serve underserved populations, particularly in rural communities. There is no future for Armenia without strong, without vibrant rural communities. And so I speak on behalf of the 2/3 of Armenians who live outside of urban areas. And they are the ones who are literally living on the borders. They are literally living between us and our borders. So there is, to me, a moral imperative, not just to provide equal treatment to our children, not just to provide equal treatment to the vulnerable, but to me they make a special moral claim on us. That moral claim is to go above and beyond. So not just to provide equal, but to provide even more. The challenge, as you mentioned, is we know the work that we do. When you're in education, it's not a one-year job. It's a generational time scale. It's a generational time frame. And I think everyone here today feels that same sense of discomfort. Anhankistենք, shamanat chunենք. And yet we know we're running that marathon, that generational marathon, but there's no end, right? There's no finish line. So we know we have to sprint. We know we have to work smart, work fast, but we know we have to be investing in this early, investing in education continuously, and staying that course. Thank you. Ruben, there is so much to ask you that I don't know where to start. But I will say, since I had the chance to meet you as a young university grad 20 years ago, the things that you have built are incredibly inspiring. From Wings of Datev to Ameria Bank to UWC to new institutions, Leadership Academy here. I'd love you to start by reflecting on that, how you knew what to build when, what were the challenges, excuse me, what were the challenges, and what have you learned by doing that you can share with us? Thank you. Առաջինը ուզում եմ բոլորին ողջունեմ Արցախից, Ստեփանագերտից եւ հույսով եմ եւ գտնում դա շատ կարևոր որ մյուս Global Armenian Summit-ը մենք անցկացնենք Ստեփանագերտում եւ ոչ վախենանք ոչ մի բանից։ Դա շատ կարևոր է, որ դու ասել որ դու Թուրքաստանցի ես, ես մտածում եի ես ինչ ձևով պիտի պատանբայեսով եմ, որտեղ համ Թուրքից, համ Հայաստանի, համ Արցախից եմ, ժամանակ երրորդ մասներ չպակասում է այսօրվա սամիթի, մենք խոսում ենք Global Diaspora Armenian, բայց 120,000 մարդ որ ապրում է Արցախում, իրանք որտեղ են, իրանք Հայաստանի քաղաքացի են, բայց ապրում են Արցախում եւ ես մեր հարցը է այդ բոլորին մենք խոսում ենք Armeniայի, Հայաստանի եւ Թուրքի հարաբերությունների Արցախը որտեղն է գրավում, որտեղն է այդ դարձան մեջ, որ մասն է, իրանք Հայաստանցի են, թե իրանք Սփյուռք են արդեն դարել, հատիկ մեր մեջ հասկանանք, համար առաջին ուզեմ ողջունելով ասեմ, որ անուն թունելու եմ, նույն որ սենց միջոցառումա մեջ Արցախի բառը չի հնչել եւ չի հնչում։ Երկրորդը, վերջին 20 տարին պատասխանատու արդեն ուզում ասեմ, որ գիտեք մի հատ լավ ոց կար ավետարանում, որ պատմություն է, որ մեկը գնում է ճանապարհով եւ տեսնում է մի խումբ մարդկանց, որոնք ինչ-որ բանով են զբաղված, մոտիկանում է առաջին, ասում է ինչ ես անում, ասում է չես տեսնում, քար են քաշ տալիս, կողքի կայնածին է հարցնում, ինչ ես անում, ասում է փող եմ վաստակում իմ ընտանիքը պահելու համար, երրորդին կողքի կայնածին ասում է ինչ ես անում, ասում է ես եկեղեցի եմ կառուցում, ես մոդել փոխեմ, ասեմ մենք նույն ձևի պետք է փոխենք մեր մտածելակերպը, որ մենք պետություն ենք կառուցում, մենք հայրենիք ենք կառուցում, ոչ թե փող ենք աշխատում, ոչ թե քար ենք քաշ տալիս։ Եվ այդ մտածելակերպը վերջին 20 տարին եւ Նովարախյանի հետ, եւ Գորնապետյանի, եւ Անդրեյ Անդոնյանի եւ հարավոր մարդկանց հետ մենք փորձում ենք ասենք, որ պետություն կառուցելը, հայրենիք սիրելը, դա կենաց չի, դա գործ է, ամեն օրվա գործ է, որ պետք է անես։
Եվ դա պատասխանությունն է մեր բոլորի օրենքավորության մասին։ Եվ ուզում եմ ասեմ, որ մենք պետք է հասկանանք, որ այս իրավիճակը, որ մենք ունենք, մենք ենք ստեղծել, ոչ թե մեր թշնամին, մենք ենք մեղավոր եւ մենք ենք հասել այս իրավիճակի, որտեղ մենք 30 տարի չենք փորձել անենք այն ինչու պիտի անենք, կառուցենք երկիր, որը մենք սիրենք, որը պետք է հպարտանենք ծառայելու, հպարտանենք եւ տերելնենք մեր հայրենիքի համար, տերնելով ոչ թե սեփականատեր, այլ տեր, որ պատասխանություն է կրում։ Համար վերջին 20 տարին 2002 թվականից մենք մեծ խմբով մարդկանց ասում ենք, որ մենք ունենք լուրջ խնդիր, մենք ստացել ենք անկախություն, մենք ստացել ենք հայրենիք, բայց մենք չենք կառուցում ոչ միայն պետություն, բայց հասարակություն, որի մեջ կա եւ պետական, եւ ոչ պետական, եւ մասնավոր, եւ հասարակական կազմակերպությունների ինստիտուցիոնալիզացիայի եւ մոտեցումը, որ դա ոչ թե անձնական է, այլ իսկապես մտածելակերպը երկարաժամկետ հայրենասեր եւ ինստիտուցիոնալ մոտեցում լինի։ Այդ ենք փորձել Արարյան, այս եմ փորձում վերջում անեմ այս 20 տարին, հաջողված եւ ոչ հաջողված, դուք գիտեք 700 հատ պրոյեկտ ենք մենք մասնակցել Հայաստանում եւ Հայաստանից դուրս, հայկական աշխարհում, որից ասեմ ազնիվ, դեռ մի խոսենք դրամատիկ բարձ 700 պրոյեկտից մոտավորապես մենք տասել ենք մոտ $400 միլիոն գումար, որից 150 պրոյեկտը հաջողված չեն եղել, մենք տապալվել ենք, մենք չենք արել մոտ 200 պրոյեկտը մենք միջև շարունակում ենք եւ դատու դարի որ դու պետք է պատերաստ տնես ու չնեղանաս, չնեղվես քո հայրենիքի, իրավունք չունես նեղանալու, ես նեղացել եմ, ինձ լավ չեն ընդունել, ինձ պետությունը չի շնորհանդվել, ինձ չի ասել շնորհակալություն, կամ ինձ չի հրավիրել, կամ հրավիրել է ինչ-որ միջոզարմանը, ես դա չեմ ընդունում, ես ասում եմ դու սիրում ես քո հայրենիքը, դու պետք է իրավունք չունես ասելու տենց բաներ, որ ես նեղացել եմ, կամ ես չեմ ընդունում ինչ-որ մեկի կառավարման ոճը, որտեղ մենք անում ենք ինչ-որ մենք մեր հայրենիքի, մեր հայրենիքի համար եւ մեր երեխեքի համար, որոնք այսօր 5 տարեկան են եւ պետք է ապրեն մեր հայրենի հողի վրա եւ Արցախում եւ Հայաստանում։ What are some of the challenges that come with building this anything, but certainly at this scale and this frequency, the things that you've built? What are the challenges, the sacrifices, the personal toll, and again, how does that translate into advice for those who are starting down this path now? Առաջինը ասեմ եւ դա միշտ ասել եմ, դա անտարբերությունն է։ Ինձ սպանում է անտարբերությունը, որ մեր մեջ կա, եւ մենք չենք հավատում ոչ մեկին, մենք անտարբեր ենք ինչ է պետք մեր շուրջը, մենք չենք հավատում ոչ մեկին, առանց հավատալու մենք ոչ մի բան չենք կառուցելու, առանց հավատալու առաջնորդներին, ղեկավարներին, առանց հավատալու իր կողքի կանած աշխատող մարդկանց հետ հարաբերություններին, մենք չենք կարող հաջողության հասնել։ Դե համար անտարբերությունը եւ այդ հավատքի պակասությունը շատ ուժեղ է։ Եվ երրորդը մենք չենք հավատում մեր ապագային, մենք չենք տեսնում մեր ապագան երկարաժամկետ։ Դա շատ կարևոր է։ 20 տարի է խոսում ենք, որ պետք է մտածենք ոչ թե միայն ինչով պետք է անել այսօր, բայց ինչ որ մենք այսօր անում ենք ոնց է մեզ օգնելու 20 տարի հետո եւ նույն կրթության ծրագիրները եւ այբը եւ տոմոն եւ կոապը բոլորը նույն բանի մասին են ոնց ենք մենք ստեղծում նոր սերունդ, որը ուրիշ մոտեցումներով, ուրիշ արժեքներով եւ ուրիշ գիտելիքներով կարող հաջողության հասնի եւ դա կարևոր հարց է եւ դա պետք է մեր միջավայրի մեջ դա դառնա հիմքը ոչ թե գործ կպցնելով եւ արագ փող աշխատելով ապրենք, այլ ոնց անենք տենց, որ մենք կարողանանք իսկապես ունենանք երկիր, որ մարդիկ սիրեն իրար երկիր։ Մենք չենք սիրում մեր Երևան քաղաքը, մենք չենք սիրում մեր հայրենիքը։ Եվ որ մենք աղբը գցում ենք մեքենայից, դա է որոշում, որ մենք չենք սիրում մեր հայրենիքը, ոչ թե երբ որ դու կերած ես ասում։ Մենք չենք սիրում մեր հայրենիքը, երբ որ մենք քուլ ենք տալիս, որ մեր կողքի շրջապատում մարդիկ անեն ինչ որ անում են եւ դա ընդունել եք ասում մենք ինչ այն պետությունը պիտի որոշի։ Այդ անտարբերությունը եւ այն զգացողությունը, որ ես պատասխանատու չեմ, ինչ որ մեկն է պատասխանատու, դա ամենադժվար բանն է։ Եվ այդ անտարբերությունն է, որ ինձ միշտ դարձել է շատ էմոցիոնալ վիճակից հանել այն, որ ես զգացել եմ, որ դա անընդունելի է եւ շատ
Եմ զանալ եմ միշտ ես ռեակցիան տվելի։ Եվ մյուսը, ասեմ լարա, ես էլ շատ կարևոր, մենք կորցել ենք հարգանքը դեպի աշխատանք։ Մենք աշխատող ալենք ենք եղել, մենք աշխատանքը չենք հարգում։ Մենք աշխատող մարդուն չենք հարգում, մենք չենք հարգում վարպետին, մենք չենք հարգում մարդու, որ 12-10 ժամ աշխատող է փող ավաստակում։ Լավ տղենեն ավոտի գործ կպցնի, փող առնի, ու իրան լավ զգա, որ ինքը ամիսի մի անգամ գնում այն չէ, մեր փողը ավակում։ Դա ես ասում եմ դա անընդունների երբ մենք հայերս միշտ եղել ենք ամենակրթված ազգը, մենք եղել ենք ամենաաշխատող ազգը, ես չեմ մոռանալ Լիտվանիայի խոսքը, Սինգապուրի վարչապետի, որ է ստեղծած Սինգապուրը, որի մենք առաջին անգամ ինքը հանդիպեց, մենք ընթրիքի էինք մի քանի հոգով, ես միակ հայն էի, ինքը ասեց Ռուբեն, դուք իմանաք, մեր համար հայը Սինգապուրում, դա սպիտակ մարդու օրինակն է, որտեղ կրթված աշխատող այդ հայերն են, որ Սինգապուրում եւ ռաբոցոտելն են ստեղծել եւ եկեղեցի են կառուցել եւ դատավոր են եղել։ Դուք հասկանում եք մենք ինչ են գործել, այդ հարգանքը դեպի հային, որը կրթված աշխատող եւ մարդ, որը օրինակ է, մենք օրինակ ենք, մենք դառնում ենք հիմա մարդիկ, որոնց նայում են ուրիշ ազգերը, ասում են, ինչ է կատարվում, ինչ եք դուք անում։ Դա համար այդ հարգանքը դեպի գիտելիքը, հարգանքը դեպի աշխատանքը, հարգանքը դեպի ավանդույթները, արժեքները, երեք բառը ամոթը մոռացել ենք, որ ասում են ամոթը, ես 17 տարեկան դուրս եմ եկել Երևանից, մեր ժամանակ անընդունել էր, որ տղամարդիկ ուշունց տային կանանց մոտ։ Իսկ հիմա մենք հանգիստ լսում ենք ոնց այդ ուշունցները հնչում եւ դա ոչ մեկին ոչ բան չի գաստացնում չի դարի։ Համար տոմից ամենամեծ թշնամին մեր մեջ անստած։ Մեր արժեքների կապալումը վերաբերել է որտեղ մենք ստեղծում ենք, որտեղ մենք այսօր։ So I'm going to now alternate between my own questions and the questions that are coming from the audience through slido.com. And one of the first questions is for you. Mr. Ruben Vardanyan, how do you see the future of diaspora-Artsakh relations? What are the challenges and what are the solutions? Շնորհակալություն հարցի համար, դուք գիտեք ես որոշումը կայացրել եմ սեպտեմբերին եւ վերափոխվել եմ Արցախ, բայց եթե դուք հետևում եք իմ գերուտներից, դուք գիտեք ես առաջին անգամ ասել եմ, որ դա ինչու կատարում է Արցախում կարմիր գիծ եմ համար, հոկտեմբերի 5-ին 20 թվականին պատերազմի ժամանակ եւ ես սեպտեմբերի 27-ին առաջին օրը պատերազմի եկած Ստեփանակերտ, նվաստացա որ ինչ է կատարում, ուր ենք մենք գնում եւ ինչ անելու Ես հասկացա, որ ես որպես հայ իրավունք ունեմ կողքից նայեմ ինչ կստացվի, որտեղ ցավոք սրտի մենք ունենք մոտեցում, որը կոչվում է, մի քանի մարդ շնորհավորում են, որ ես պաշտոն եմ ստանալու, ասում եմ դուք իսկապես ուզում եք շնորհավորել, դա կամ դուք ձև եք անում, կամ դուք չեք հասկանում ինչի մասին, որ մենք ունենք սարդարաբար, մենք ունենք իրավիճակ, որ ճգնաժամը, որ մարդիկ կարող են գործեն իրաց հայրենիք, մենք գործենք Արցախը, եւ մարդիկ խոսում են պաշտոնի մասին ելնելուց Եվ երեք մարդիկ այս ասում են, Ռոբեն, մենք քո բալերշիկն ենք, ասում են կներեք, ես ոչ ֆուտբոլիստ եմ, ոչ գլադիատոր եմ, իմ բալերշիկն եք, եւ որ դուք ինձ նայեք ստատուտը չի ստացվում։ Մենք մասնիկ այս ասում են, եւ մենք շատ ենք դրովում այդ բանը, ինչով քեզ օգնենք, ասում ես երեխա չեմ, եւ ես տարիքով մարդ չեմ, որ ես ինձ օգնեք, եկեք մենք օգը կայենք։ Դա ամենակարևորն է, անտայսյուրքի մոտեցումը, որ Ինչու մեկ ինչու բան պիտի անի, իրանի կողքից կնայեն կողքնեն ամենալավագույն դեպքում կամ իրանք էմոցիոնալ կրկնակեն նստած Մոսկվայում կամ Փարիզում կամ չգիտեմ Լենդելում ինչ վատ է ինչ է կատարում, դա անընդունելի է։ Մենք ունենք սարդարաբար, ես որովհետև ուզում եմ ասեմ, որ դուք ինձ լսեք Ստեփանակերտից։ Մենք ունենք ճգնաժամ 922 օր մնացել մեզ։ Եթե ամենալավագույն դեպքում, եթե մենք ոչ մի բան չանենք, մենք Արցախը կորցրելու ենք։ Ես անընդունել եմ գտնում մարդկանց, որ ասում եմ ոչ բան չեն կարող անել։ Դու որպես քաղաքական գործիչ կարող ես անել։ Դու որպես, չգիտեմ, պետական հիմնարկի աշխատող կարող ես, բայց որպես հայ, որպես մարդիկ որ ասում են մենք ոչ բան չեն կարող անել, եւ այդ 115,000 մարդ է ապրում, որոնք 30,000 երիտասարդ երեխաներ են, որոնք պիտի զգան, որ իրանք մենակ չեն, որ պիտի զգան, որ իրանք չեն թողել մոռացվել, որովհետեւ գիտեք ուժ չունեն։ Մեր մոտ հայերական պատերազմ է, ես որում ուզում ասեմ Դուք չգիտեմ եկել եք Երևանում, ինչ եք տեսնում, ոնց եք քննարկում։ Մենք ունենք հայերական պատերազմ, կամ դուք դա հասկանալու եք, կամ չեք հասկանալու, որ մեր 115,000 հայաստանցի
հայ է, չգիտեմ սպյուրք, ոնց ուզում եք նշեք, արցախցի, չգիտեմ, ինչ ուզում եք վտանգի առջև կայնած են, ու մենք անտարբերությամբ դա դարձում ենք ամենամեծ վտանգը մեր։ Ես դա ուզում եմ նշեմ, ես այս էլուտը կնայեք շատ էմոցիոնալ եմ ասում, բայց ես ուզում եմ, որ դու ճգնաժամի ժամանակ պետք է մենք ազնիվ ենք ու իրար աչքի իրար պարզ խոսանք, իրավունք չունենք ձևական բաներ, իրավունք չունենք այդ փապկացնենք ինչ բաներ, մենք ունենք ճգնաժամ, կամ մենք այս 9 օրվա մեջ լուծելու ենք հարցը անվտանգության Արցախի, կամ մենք դնելու ենք ձևը, որ Արցախում մարդիկ զգան մենակ չեն, թողված չեն, ապագա ունեն և իրանք կարան ապրեն և իրանք ունեն ապագա, կամ մենք գործում ենք մեր հայկական աշխարհի ամենակարևոր արմատներից մեկը։ So 2 questions came in that specifically address TUMO and IPE, and I think give an opportunity to think about the scaling question we asked earlier. I'll combine the 2 questions. So to Adam, being the founder of a private school, what are some of the things you do to impact or drive system change? What distinguishes your school from the rest, and how do the programs offered create a better and stronger Armenia? And similarly, a similar question for both IPE and TUMO. During these 10 years, how does your work become a benchmark for Armenia and the diaspora? Why hasn't it, or how could it be, etc.? So let's start with Adam and then Marilu. Երբ որ մենք նախաձեռնում էինք դպրոցի կառուցումը, այբ դպրոցի կառուցումը, մենք հստակ գիտեինք, որ մենք ուղղակի դպրոց չենք կառուցում։ Մեր երազանքը դպրոցը փակելն է, ոչ թե պահելը։ Մեր երազանքն այն է, որպեսզի Հայաստանում այնքան այբի նման դպրոցներ լինել, որ այդ դպրոցը այդ ձևով շարունակելը դառնա անիմաստ, մենք ուղղակի կնվիրենք այդ դպրոցը պետությանն եւ դպրոցը կշարունակի կառավարվել արդեն որպես պետական համակարգի մաս, որովհետեւ բոլոր նման դպրոցները արդեն բավականին բարձր որակի կլինեն։ Մեր ջանքերը եւ ասեմ այստեղ մի կարևոր միտք, որ ուզում եմ անպայման ասել, որ կա մի քանի նախադրյալ, մի քանի հենասյուն ցանկացած նախագծի Հայաստանում, որը կկայանա։ Եվ 5-ը ես արագ նշեմ, մեկը դա, որ Ռուբենն է դրա մասին խոսեց, պետք է բացարձակ վստահություն լինի։ Մի քայլ անես, որ սասանի վստահությունը ու դու կկորցնես եւ համայնքը, եւ աջակցությունը, եւ ապագան։ Երկրորդը դա մեծ գաղափար ունենալն է։ Փոքր գաղափարներով Հայաստանը մի բան անելը անիմաստ է։ Հայաստանը միայն կարիք ունի մեծ գաղափարների, որտեղ մենք պետք է կայանանք որպես երկիր, ոչ թե մեր մեջ, այլ աշխարհում։ Երրորդը դա պետք է այդ գաղափարի համաշխարհային մակարդակով իրականացում լինի։ Բոլոր նախագծերը, որ այստեղ նստած են, դա նախագծեր են, որոնց գալիս են ուսումնասիրում են աշխարհից։ Այդ դպրոց համարյա ամեն շաբաթ հերթական պատվիրակություն է գալիս տարբեր երկրներից ուսումնասիրելու մեզ, որովհետև մեր մասին լսել են եւ գիտեն։ Նույնը Թումոն է։ Մենք այբից անդադ պատվիրակություն ենք ուղարկում Թումո, որտեղ մարդիկ գալիս են հետաքրքրում են, նույնը Քոավն է։ Դա պետք է լինի world class եւ պիտի լինի բնականաբար կայուն եւ շարունակական եւ վերջապես պետք է ունենա աջակիցների համայնք։ Այս 5 գաղափարները մենք ուզում ասել, որ մեր ազդեցությունը Հայաստանի կրթության վրա կայանում է ոչ միայն նրանում, որ մենք կարողացանք աշխարհի լավագույն կենտրոնների հետ, Քեմբրիջի համալսարանի հետ, Լոնդոնի համալսարան քոլեջի հետ մշակել համաշխարհային մակարդակի ուսումնական ծրագիր, որի արդյունքները ընդունել են ամբողջ աշխարհում։ Մեր երեխաները ավարտելով դպրոցը, հանձնելով քննությունները հայերեն, կարողանում են ընդունվել աշխարհի բազմաթիվ համալսարաններ։ Ավելի քան 200 համալսարան աշխարհում արդեն իսկ ճանաչում են մեր դպրոցի ավարտական քննությունը, եւ դա շարունակական գործ է։ Մենք հիմա այս ծրագիրը պատրաստ ենք իրականացնել Հայաստանի ցանկացած դպրոցում։ Ցավոք սրտի այդ նախաձեռնությունը, այդ նախագիծը, որը կար մինչև 18 թվական, Սփյուռքից շատ հայտի բարերարներ, գործարարներ Վերջերս Նուբարակյանի հետ մենք զրուցում էինք, նա նշեց, որ մի տեսակ անջրպետ կա Սփյուռք Հայաստանի մեջ առաջացել է, որովհետև իրենք
ինֆորմացիա չունեն Հայաստանից, իրենց հետ երկխոսություն չկա եւ հետեւաբար խոշոր ծրագրեր, որոնք կօգնեն Հայաստանին, հայրենիքին, ինչ որ կերպ այսպես նշանակալի չկան, դադարեցված է ձեր կարծիքով ինչ խնդիրներ կան Հայաստան Սփյուռքի միջև եւ ինչպես է պատկերացնում դրանց հաղթահարումը։ Տեսեք, երկու տարբեր հարցեր եմ ես տեսնում։ Մեկը ինֆորմացված լինելու կամ անջրպետ լինելու, մյուսը իրական ծրագրեր իրագործելու կամեցողության կամ պատրաստակամության խնդիրներն են։ Ես էլ եմ Նուբար Աֆյանի հետ շատ երկար խոսել։ Գիտեք, անջրպետը Հայաստանի Սփյուռքի միջև կա, բայց միշտ է եղել։ Եվ անցյալում այլ ձևով է դա արտահայտվել։ Անցյալում այսպեսի մի պայմանավորություն է եղել, լուր պայմանավորվածություն, որ ուրեմն դուք մի քիչ փող եք տալիս մեզ, հիմնականում որպես բարեգործություն, աչք եք փակում ամեն ինչին, Հայաստանի կործանմանը, Հայաստանի գահավիժմանը, մեր թուլացմանը եւ ապագա նաեւ պարտությունների պայմանների ստեղծմանը, մենք էլ ձեզ մեդալներ ենք բաժանում ու ձեզ գովաբանում ենք ու ասում ենք ամեն ինչ շատ լավ է ու դες բոլորս մեզ լավ ենք զգում որոշ ժամանակ ես հարցին եմ պատասխանում ինթատեք ուրեմն եւ հետո մենք եկանք հասանք այն կետին որ հասանք հիմա անջրպետը էլի կա բայց հիմա մի քիչ ավելի այսպես իրական կյանքում ենք հիմա եղել են ինչ որ եղել է այսինքն այդ ամենը բերել է վերջնականորեն մեր պատերազմի պարտությանը, որը հոգեբանական մեծ հարված է հասցրել հայ ժողովրդին եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Եվ բոլորը ուզում են հասկանալ, թե ով ինչ դեր ունի խաղալու մեր հաջորդ քայլերի մեջ։ Ահա թե ինչա տեղի ունենում։ Բոլոր հայերը աշխարհի երեսին, բոլոր հայերը ինչ որ բաժին ունեն մեղավորության, այո, ես կրկնում։ Իհարկե, եթե բոլոր հայերը աշխարհի երեսին խնդրում եմ, թողեք պատասխանեմ հարցին, մի ընդհատեք հարցերով։ Ուրեմն, տեսեք, եթե Սփյուռքը լուր է եղել, եթե տեսել է որ երկկողմից, եթե տեսել է որ մարդիկ միլիոնով հեռանում են երկրից, կարող կադրերը հեռանում են երկրից, տեսնում են որ բանակում անասելի պայմաններ են, որ չի կարող նման բանակը դիմագրավել 21-րդ դարի մարտահրավերները ու լռել են։ Եթե այս ամենը տեսնելով հանդերձ գնացել են, նկարվել են, հանդիպել են, ուրախացել են, հետո վերադարձել են Սփյուռք եւ հայհոյել են նույն ղեկավարներին, ասել են, ասինչ մարդիկ են ասում։ Ուրեմն մեղք ունեն, իհարկե։ Հիմա Հայաստանում էլ ասում ենք բոլորս ինչ որ չափով մեղք ունենք։ Այսինքն ավելի վատ վիճակ է եղել, քան հիմա, երբ որ չկա Արցախը, Թուրքը չէր մտքում այսպես թշնամին։ Ես չեմ պատկերացնում, դրամաբանություն չեմ հասկացել խոսքի։ Բայց ինչի դրամաբանություն չեք հասկանում։ Այսինքն ինչն է ավելի վատ եղել, քան հիմա, անջրպետ։ Ավելի վատ ես չասեցի, ավելի վատ է եղել։ Ես ասում եմ եղել, երբ որ ասենք մեր բանակը պաշտպանել է երկիրը, չեմ համեմատել։ Գիտեք ինչ, ես հիմա մի հատ անալոգիա եմ օգտագործելու, որ 2 օր առաջ ասեմ ով է արել, որ իմը չլինի։ Դավիթ Սանասարյանը հարցազրույցի ժամանակ ես իրավիճակը գիտեք ոնց ընդհանրապես շատ ճիշտ ասած պատկացեք մեկը կացինը առել է ձեռքը ու փոքր կացինը երկար ժամանակ ծառը կտրում է, խփում, հետո թողնում են կոմ է անցնում, մեկ ուրիշն է գալիս կացինը առնում է ձեռքը, չխփած ծառը ընկնում է արդեն։ Չի մասին է խոսքը, գիտեք, ամեն ինչ մի օրում չի լինում, այդ ամեն ինչ ունի պատճառը հետևանքային տրամաբանություն, ինչ որ մենք ունենք այսօր, դա հետևանքն են նրա ինչ որ եղել է երեք, սրա մասին է խոսքը, իսկ թե անջրպետը այն ժամանակ էր ավելի վատ, թե հիմա չէ, ես չեմ մտնում այդ թեմայի մեջ, տենց բան չեմ ասում, ես պարզապես ասում, որ հիմա շատ ավելի, կարծում եմ, անկեղծ է այս վիճակը, որովհետև այս պահին մենք հասկանում ենք, ոնց որ սառը ջուր է գցրել, եւ հասկանում ենք, որ շատ լուրջ են բաները, հայերեն ոնց են ասում, ստավկաները, այսպես ասած, խաղադրույքները, շնորհակալություն, եւ իրականում շատ լուրջ են, եւ մենք պետք է շատ լուրջ մոտենանք այն ամենին, ինչ որ պետք է անենք ապագայում, ու բոցաշունչ ճառերով զուտ եւ կենացներով ու ցանկությունների հայտնելով հարց չի լուծվելու։ Պարսիների Գագաթնաժողովը ինչ նպատակ ունի, խնդրում ենք ներկայացնել։ Գագաթնաժողովը մի քանի նպատակ ունի։ Նախ ասեմ անկեղծ, որ նպատակներից մեկը պարզապես հավաքվելն է։ Մենք պետք է հավաքվենք, որովհետև
հենց ձեր ասած է պատերազմից հետո անջրպետի զգացողությունը, չնայած շատ իհարկե մեղմացել է վերջին 2 տարիների ընթացքում, բայց պետք է ունենա նաև տրամաբանական հաջորդ քայլը։ Դա մի նպատակն է։ Իհարկե դա ստրատեգիական նպատակ չի, դա այսպես մարտավարական ավելի նպատակ է։ Ստրատեգիական նպատակը վերհանել են բոլոր հարցերը, որոնք մեզ հուզում են, եւ հասկանալ, թե ով ինչ դեր ունի այս ամենում խաղալու։ Արդյոք ես կարծում եմ, որ Գագաթնաժողովի արդյունքում մենք բոլոր մեր հարցերի պատասխանը ստանալու ենք, իհարկե ամենևին ոչ։ Շատ բարդ ու խորն են մեր խնդիրները ու պատասխաններն էլ, թե իրականում մեզանից որ մեկը ինչ դեր ունի խաղալու սրա մեջ, էլի բարդ են, որովհետև մենք կարող ենք ասել, գիտեք, եկեք ավելի ներգրավենք Սփյուռքին մեր գործընթացներում, այո, կարծեմ բոլորը կհամաձայնեն, բայց ինչպես, չէ՞, ոնց ենք դա անում, որ դա իսկապես գործի։ Եթե հիմա ասեմ, որ մենք դրա բոլոր պատասխաններն ենք, ես ունեմ, ճիշտը չեմ ասից ես, բարդ է, բայց պիտի խոսենք, գոնե մի հատ լսենք իրար, խորհուրդներ լսենք իրարից, տեսնենք ինչի է պատրաստ Սփյուռքը, տեսեք, ես դες ասեմ, մենք մի փոքր ծրագիր ունենք, լսել եք, իգործ, չէ՞, իգործ ծրագրի միջոցով մենք կարողանում ենք 50 մասնագետ բերել Սփյուռքից, որոնք աշխատում են պետական ապարատում, բայց եթե մենք ուզում ենք ինչ-որ որակական փոփոխություն բերել պետական կառավարման համակարգում, 50 հոգին քրիտիկական մասայի հարց չի լուծում։ Այնտեղ հարց առաջանում, քանի Սփյուռքը հայ կա, որը պատրաստ է $700 ստիպենդիայով գալ եւ Հայաստանի պետական համակարգում աշխատել։ Ռեալ հարց եմ տալիս։ Այդ թիվը շատ մեծ չի, ու մենք առնչվում ենք դրա հետ։ Մարդիկ շատ կան, որոնք ասում են, գիտեք, շատ եմ ուզում գալ, շատ եմ ուզում օգնել հայրենիքին, բայց ես ընտանիք ունեմ, ես վճարումներ ունեմ, չգիտեմ, տուն ունեմ, մեքենա ունեմ, երեխաներ ունեմ դպրոցում, $700-ով չեմ կարող ես գալ Հայաստանում ապրել։ Սրանք ռեալ հարցեր են։ Հիմա հասկանանք, լավ, ինչ այլ ձևաչափեր կան, ոնց կարող ենք մենք Սփյուռքին ներգրավել առանց ողորմություն խնդրելու։ Այդ մի բանից մենք պետք է հեռու մնանք, որովհետև դա մեր անցյալի սխալներից մեկն է եղել։ Մեր ամբողջ հարաբերությունը հիմնել Սփյուռքից բարեգործական օգնություն խնդրելու հիման վրա, դրա դիմաց իրենց իրականում բան չտալ, բայց ասենք թոս փչել երեսներին, ու արդյունքում էլ ունենում ենք ոչ մի բան, ոչ մի արդյունք։ Հետևաբար տարբեր լուծումների մասին ենք մտածում, օրինակ մենք մի բան, որը ակտիվորեն փորձում ենք առաջ տանել, դա Սփյուռքի պարտադիր գաղափարախոսությունն է, որովհետև սա այդ ամբողջ թեման, թե ինչպես օրինակ մի մարդ որ ուզում է զուտ ֆինանսապես մասնակցել Հայաստանի ինչ-որ ապագային, ինչպես կարելի է դա բարեգործությունից հանել եւ մտցնել շահութաբերության դաշտ, որովհետեւ մարդիկ ինչ-որ բան ակնկալեն դրա դիմաց եւ դեք երբ որ մի բան է ստանում դրա դիմաց, ուզում ես անընդհատ շարունակել այդ process-ը։ Տեսնենք դա ուր ենք հասցնում, դա էլ հիմա կառավարությունով փորձում ենք ընդունելի դարձնել, բարդ պրոյեկտ է, բայց Իսրայելի մոտ ստացվել է օրինակ եւ շռնդալից ձևով է ստացվել։ Եվ դա նաեւ քաղաքական հարց է լուծում, որտեղ ցանկացած մարդ, որը ներդրվում է Հայաստանի տնտեսության մեջ, իսկ պարտադիր ամենահասարակ այսպես ձևն են ներդրվելու, այդ մարդը փայատեր է դառնում այդ երկրի ապագայի մեջ եւ կորցնելու բան ունի, իսկական, այսպես կիրառական, ոչ թե հոգեբանական կորցնելու։ Համաձայնագրերի, հուշագրերի կնքում նախատեսվում է Գագաթնաժողովի շրջանակում։ Մենք պատրաստ ենք ցանկացած արդյունավետ եւ շինիչ ձևաչափի, ընդհանուր մինչեւ հուշագրերը անցյալում ենք ստորագրել, եթե կա որևէ առաջարկ, իհարկե կընթառաջենք, այսինքն քննարկենք բնական է, կմշակենք եւ կընթառաջենք։ Ներեցեք, բայց մի կոչով հնարավոր չի Սփյուռքի հետ աշխատել։ Նույնիսկ Միացյալ Նահանգներում Մասաչուսեթսի նահանգի ու Նյու Ջերսի նահանգի ու Կալիֆոռնիայի հայությունը տարբեր պահանջներ եւ տարբեր մտածողություն ունի։ Ինչ է անում, որ բանը ամենին իր հասկանալիքն ու հասանելիքը հասցնի։ Տեսեք, եթե մենք փորձենք ամեն մի համայնքին ինչ-որ առանձին առաջարկ անել, նշանակում է հաջորդ 2000 տարին մենակ առաջարկներով դիզբաղենք, որովհետև դուք ասեցիք Նյու Ջերսին ու Կալիֆոռնիան նույնը չի, ես ձեզ ավելին ասեմ, Կալիֆոռնիայի Լոս Անջելեսն ու Սան Դիեգոն նույնը չեն, Լոս Անջելեսն ու Սակրամենտոն ու Սան Հոզեն նույնը չեն, տարբեր համայնքներ են լրիվ տարբեր ծագումնաբանություն ունեն, տարբեր հոգեբանություն, տարբեր կապ Հայաստանի հետ եւ այլն, այսինքն մենք չենք կարող խորանալ դրա մեջ, թե չէ մենակ Մոսկվայի արվարձանների փոքր քաղաքներում բնակվող հայերի
այդ թեմայի մեջ կխրվենք, դուրս չեն գա։ Հետևաբար մեզ ավելի գլոբալ առաջարկներ են պետք։ Օրինակ տեսեք, պարտատոմսերի գաղափարը դա մի բան է, որը բոլորը կարող են համաձայնել կամ կարող են չհամաձայնվել, այսինքն պետք չի որ մենք առանձնացնենք, տեղայնացնենք ինչ որ համայնքի համար։ Հետո ուրիշ գաղափարներ, տեսեք, հայրենիքը, մեր հայրենիքի ապագայի տեսլականը, չէ, կարող ենք շատ բաների մասին չհամաձայնվել, բայց կարող ենք տարրական բաների մասին համաձայնել, որ մենք ուզում ենք բարգավաճ երկիր, ուզում ենք երկիր, որտեղ մարդիկ լավ են ապրում, համատաբար։ Կարող ենք համաձայնվել, որ մենք ուզում ենք երկիր, որտեղ մարդիկ անվտանգ են։ Կարող ենք համաձայնվել։ Կան տենց արմատական, այսպես սկզբունքային հարցեր, որոնց շուրջ վիճող չկա, այսինքն պետք չի որ մենք երկար դեբատների մեջ մտնենք։ Դե եկեք հասկանանք որոնք են այդ սկզբունքները, որոնց շուրջ ընդհանուր համաձայնություն կա եւ դրանց ուղղությամբ արդեն մտածենք ոնց շարժվենք, որպեսզի հասնենք այդ կետին։ Պարոն Սինանյան, Վարդան Սրմաքեշը, այլ գործարարներ Սփյուռքի, ինչպես է ներգրավված այս Սփյուռքի աշխատանքներում եւ նաեւ Սամսոն Օզարատն այսօր մասնակցում այս Գագաթնաժողովին, նրա այցելությունը ինչով է պայմանավորված, արդյոք նա պայմանավորված է նրանով հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացով, պայմանավորված Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը ինչպես է ներգրավված այդ գործընթացում եւ նաեւ Սփյուռքում աշխատող հայ գործարարները ինչպես են ներգրավված, որոնք աշխատում են այս իշխանությունների հետ եւ համագործակցում։ Մի քանի հարց տվեցիք, հիմա հիշեմ հերթով փորձեմ պատասխանել։ Սրմաքեշյանը չտվեցիք, օրինակ պարոն Սրմաքեշը եւ Վահե Գաբրաշը Շվեյցարիայի մեր ամենամեծ գործարարներն են։ Նրանք ներգրավված են, բայց ինչ-ինչ պատճառով չէին կարող այստեղ։ Օրինակ պարոն Գաբրաշը առողջական խնդիր ուներ եւ ինձ մեկ ամիս առաջ դեռ Երևանում էր ասել, որ չեմ կարողանալու, որովհետեւ եւ նման շատ դեպքեր կան, բայց այս մարդիկ մեր ընդհանուր այս պետականաշինության եւ Հայաստան Սփյուռք գործակցության մեջ խորապես ներգրաված մարդիկ են։ Եվ դա կարող եմ կրկնել շատ եւ շատ նման գործարարների մասին։ Մենք ունենալու ենք նաեւ ներդրումային մեկ կամ ավել պանելներ, որի ընթացքում քննարկվել են տնտեսական ներգրավվածության խնդիրները, Հայաստանում գոյություն ունեցող խնդիրները, թե ինչ խնդիրների հետ են բախվում։ Ունենալու ենք սփյուռքահայ ներդրողներ, որոնք իրենց փորձի մասին են խոսելու, ասեմ, եւ դրական եւ բացասական։ Սրանք մարդիկ են, որոնց հետ մենք նաեւ տնտեսական դաշտում ենք աշխատել եւ գիտենք ինչերի հետ են բախվել եւ փորձել ենք դեր խաղալ լուծելու իրենց խնդիրները։ Հետեւաբար դա մի քիչ կլուսաբանի ձեր տված հարցին պատասխանները։ Մի հարց տվեցիք Սամսոն Օզարատը։ Տեսեք, Սամսոն Օզարատը Ֆրանսիայի հարավի Կոտ դ'Ազուրի համայնքի ակտիվ մասնակիցներից է։ Ասեմ, որ այս պահին Սամսոն Օզարատը, որքան որ ես եմ տեղեկացած, ես կարծեմ տեղեկացված եմ, ներգրավված չի հայ-թուրք հարաբերությունների որևէ ասպեկտի մեջ։ Արդյոք ունի ինքը այդ պոտենցիալը, ունի ինքը ծանոթություններ Թուրքիայում, այո, ունի։ Կարող է ապագայում ներգրաված լինել, հնարավոր է, բայց դա կորոշի մեր արտաքին հարաբերությունների գերատեսչությունը, դա մեր դաշտից լրիվ դուրս է։ Սամսոն Օզարատը այստեղ է պատվիրակությամբ Նիսից եւ Կոտ դ'Ազուրից, մենակ չի, նրանք բավական մեծ խմբով են եկել եւ այդքանը։ Հայ առաքելական եկեղեցին ներառյալ Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսարանը հայտարարել էին, որ նախապես հայտարարել էին չեն մասնակցի Գագաթնաժողովին, այդ թվում Հոիդան, որը Սփյուռքում մեծ գործոն է, ինչպես կմեկնաբանեք սա։ Արդեն մեկնաբանել եմ մի քանի անգամ, պարզապես կրկնելու եմ ասածս։ Իրականում իրենք պետք է մեկնաբանեն, ես ինչ մեկնաբանեմ, իրենք գիտեն, թե ինչու չեն գալիս, չէ՞։ Ես մոտավորապես գիտեմ, որովհետև պարզ է երկու վերապարների հետ էլ հանդիպել եմ, եւ Գարեգին երկրորդի հետ, եւ Արամ առաջինի հետ, մեկի հետ Բեյրութում, մյուսի հետ Էջմիածնում երկար հանդիպում եմ ունեցել, գնացել Բեյրութ եմ հասել, չէ՞, դրա համար։ Եվ սա արել եմ ամիսներ առաջ։ Եվ ամեն մեկը իր պատճառն է նշել չգալու համար, օրինակ Արամ վեհապարը գտնում էր, որ պատմականորեն ժամանակը այնպիսին է, որ միգուցե ճիշտ գաղափար չի Գագաթնաժողով անցկացնելը։ Կրկնում եմ, մենք սկզբունքայինորեն համաձայն չենք դրա հետ, որովհետև հենց այս դժվար պահը, կներեք, եթե ուզում եք ասենք, խառը պահը, վտանգներով լի միջազգային հարաբերություններում sense ականապատ դաշտ կարելի է բնութագրել որպես այս պահը, ամենաճիշտ պահն է, որովհետեւ մենք հավաքվենք, որովհետեւ գիտեք, որ ամեն ինչ լավ լինի, այնքան լավ է հավաքվելի, կհավաքվենք նախորդ համաժողովների նման ուտել, խմել ու ծրվել, բայց հիմա ուտել խմելու ժամանակ չի, մենք հավաքվենք, տեսնենք ինչ ենք անում։ Իսկ դաշնակցությունը դե բացեցել բարձ է, ինչ կարող եմ ասել։
Արդյոք նրանք կարևոր գործ ունեն Սփյուռքում, այո, կարևոր են, արդյոք իրենց բացակայությունը ինչ-որ բան պակաս է դարձնում Գագաթնաժողովից, կարծում եմ, որ այո, բայց իրենք են դա որոշել, դա իրենց ավելի է վնասում, ես ձեզ հավաստիացնում եմ, որ այն գործընթացները, որ հենց դաշնակցության հետ տեղի են ունենում Սփյուռքում, իշահ իրենց չեն, որտեղ իրենք կորցնում են ամենագաղափարական, դաշնակցականներին, եւ դա իրենց լավ բանի չի բերելու, հետեւաբար իրենց որոշումները իրենք մեկնաբանեն, թե ինչ են նման որոշում կայացել, ու անցած օրն էլ իրենց ղեկավարներից ինչ որ մեկը ասել էր, որ ես ստել եմ, նման բան է ասել, որ մենք չենք հրավիրել կուսակցությունը, կրկնում եմ, ինքը լավ չի լսել երևի նախորդ 5 հարցազրույցներին ասածս, մենք ոչ մի կազմակերպության չենք հրավիրել, կազմակերպությունները չեն կարող գալ Գագաթնաժողովի, անհատներն են գալիս Գագաթնաժողովի, ես նամակ եմ ստանում կազմակերպությունից, ասում են մեր գրասենյակը հրավեր չի ստացել, որտեղ մենք ձեր գրասենյակին չենք հրավիրել, բայց չէ որ դուք որպես անհատ հրավեր եք ստացել։ Այսինքն դաշնակցական անհատները հրավեր ստացել են իհարկե։ Դե գիտեք, երևի էդ էլ ուզում ավելի լավ է իրեն հարցնեք, բայց ընդհանուր առմամբ կառավարության հետ այսպեսի վատ հարաբերությունների թեմաներ։ Պարոն Սինանյան, Մուրադ Փափազյանի մուտքը արգելվել է Հայաստան եւ նաեւ թե Մուրադ Փափազյանը եւ թե արդեն Արադ Թորանյանը, ով նույնիսկ ձեր իշխանությունին բավականին աջակցում էր, համանախագահն է ֆրանսիական կազմակերպությունների Թորանյանը եւ հիմա նրանք բարձրաձայնում են, որ հանձնակատարի գրասենյակը կոնկրետ Զարե Սինանյանը պարակտում է Սփյուռքը, նաեւ շարժում եք ստեղծել Ֆրանսիայում հայկական շարժում, ողոմոն Armenia։ Հիմա ինչպես կարձգանք այսպեսի հայտարարությունների, մեղադրանքների։ Դե իհարկե դա ցնորք է, իրենք են պարակտում Սփյուռքը, իրենք շատ վտանգավոր գիծ են տանում, բացատրեմ, նախ եւ առաջ, մենք Սփյուռքում, Ֆրանսիայում լինի, թե որևէ այլ երկրում ոչ մի կազմակերպություն չենք հիմնել, ոչ մի կազմակերպություն չենք նախաձեռնել, կազմակերպությունները ստեղծվում են, որովհետեւ դրա կարիքը կա։ Եթե Ֆրանսիայում ստեղծվել է Le Mouvement կազմակերպություն եւ ստեղծվել են այլ կազմակերպություններ, դա արդյունքն է վատ աշխատանքի, որ այլ կազմակերպություններ անում են, բաց են ստեղծում եւ այդ բացը սկսում են լրացնել նոր կազմակերպություններ։ Ինչպես են ստեղծում կազմակերպությունները։ Պարակտիչ գործողությունը, գիտեք, երբ է տեղի ունենում, երբ որ որևէ անձ, որը 20 տարի նստում է նույն կազմակերպության ղեկին, չի ուզում հեռանալ, չի ուզում երիտասարդներին հնարավորություն տալ, չի ուզում փոխվել նաև հարմարվել ներկա ժամանակներին եւ այսպես բռնատիրական մենաշնոր է իր համար դարձնում կազմակերպությունը, նա ներսից սկսում է պարակտել համանախագահությամբ, չէ՞, Թորանյան եւ Մուրադ Փափազյան։ 20 տարի այդ մարդիկ 15 տարի մինիմում համանախագահներ են եւ դուք եթե ուզում եք լավ ուսումնասիրեք, տեսեք թե ինչ մեթոդներ են նրանք օգտագործում համանախագահ մնալու համար։ Հետաքրքրվեք թե 21 թվականի վերջում ընտրությունները Փարիզի CCIF-ի ինչ տեղի ունեցավ։ Բայց դուք ժուրնալիստ եք, դուք կարող եք այդ ինֆորմացիան։ Եթե Փաշինյան 10 տարուց ավել վարչապետի պաշտոնի մնա, դուք արդեն իրեն բռնապետ կհամարեք թե ոչ։ Բռնապետ չեմ համարում, ես համարում եմ ցանկացած մարդը երկար ժամանակ նույն պաշտոնին մնում է, որպես անառողջ երևույթ։ Երբ որ ես ընտրվել էի Գլենդելի քաղաքային խորհուրդ եւ երբ որ երկրորդ անգամ վերընտրվեցի, 2 անգամ եղա քաղաքապետ, ես բոլորին ասացի, որ ես ինձ հարգում եմ, 2 անգամից ավել չեմ մնա այդ պաշտոնին։ Ու վերջ, ես իմ սկզբունքին տեր եմ։ Գաղտնիք չէ, բոլորս էլ գիտենք, որ վերջին շրջանում որոշակի աշխարհաքաղաքական իրավիճակով նաև պայմանավորված մեծ ներհոսք կա դեպի Հայաստան, նույն Ռուսաստանից եւ մի քանի այլ երկրներից։ Ինչ քայլեր ունի նաև կամ ինչ ծրագրեր ունի նաև գրասենյակը այս մարդկանց հայրենիքում պահելու եւ նրանց ներուժը այստեղ օգտագործելու համար։ Շատ լավ հարց եք տալիս, դա իրոք մեզ շատ է հուզում։ Դեք սկզբից, երբ որ փետրվարի 23-ից հետո ներհոսքը սկսվեց Ռուսաստանում, մեզ այլ բաներ անհանգստացում, մեզ անհանգստացում էր նա, որ նախ եկողները Ռուսաստանից հայ չէին հիմնականում, ու զարմանում էինք, ասում էինք, բալա հայր ուր են։ Եվ նաև որ մեր Ուկրաինայի հայրենակիցները նախընտրում էին արևմուտք գնալ հասկանալի պատճառներով իհարկե, սոցիալական փաթեթը, որ նրանք ստանում են Եվրոմիության պետություններում,
Հայաստանի վիճակի չի, այսինքն լավագույն դեպքում ես չեմ պատկերացնում, երբ կլինի այդ օրը, երբ մենք կարողանանք նման բան առաջարկել իրենց։ Իսկ հիմա իհարկե սեպտեմբերի 22-ից հետո մի քիչ փոխվել է իրավիճակը, քանի որ մենք տեսնում ենք արդեն էթնիկ հայերի մեծ ներհոսք Հայաստան եւ մենք էլ սկսել ենք զբաղվել այդ հարցով, որպեսզի հասկանանք, թե ինչպես կարող է պետությունը, մանավանդ գիտեք, գալիս են երիտասարդներ հիմնականում, ինչպես կարող ենք իրենց պահել Հայաստան։ Նախ որովհետև դա ճիշտ է, բարոյական ճիշտ քայլն է, երկրորդը, որովհետև դա մեր շահերի հետ համընկնում է, մենք դեմոգրաֆիական խնդիր ենք լուծում, չէ՞, եւ որովհետև այդ մարդիկ արդեն ֆիզիկապես Հայաստան են եկել։ Մենք պիտի ամեն գնով իրենց պահենք, որ ասեմ ինչ որ մեծ առաջընթաց ունենք այդ ուղղությամբ, չէ, որ ասեմ, որ մեզ շատ դիմում են սոցիալական խնդիրներով, դա էլ չկա, որովհետև կարծեմ շատերը որ գալիս են ինչ որ կապ ունեն Հայաստանի հետ, կամ բնակարան ունեն, կամ հարազատ ունեն, դեռ այդ սոցիալական պահանջը չենք ստացել, այսինքն այնպիսի պահանջ, ինչպիսին միշտ զգացել ենք Լիբանանի մեր հայրենակիցների շարժման հետ կապված, Սիրիայի մեր հայրենակիցների շարժման հետ կապված, բայց եթե ուշադիր նայել եք, ես դեռ ամսի 20-ից առաջ իրականում ամսի 10-ին Armenia-Press-ին հարցազրույց էի տվել եւ ասել էի, որ ես կանխատեսում եմ մեծ ներհոսք Հայաստան։ Եվ դա տեղի ունեցել, ես կանխատեսում շատ ավելի մեծ ներհոսք Հայաստան ապագայում։ Դի պատրաստ լինենք, ճիշտ եք եւ սա պետք է մեր ուշադրության կենտրոնում մնա այս թեման։ Դե մենք գնանք կառավարությանը եւ փորձենք հասկանալ, թե դիմել կառավարության հասկանանք ինչ ծրագրեր կարող ենք ներկայացնել հատուկ այս խավի համար, այսինքն այս զանգվածի համար, որովհետեւ յուրահատուկ խավ է, չէ, հիմնականում շատերը նաեւ հայախոս չեն։ Մենք օրինակ ասենք ինչ ենք անում մենք այս պահին։ Եթե մեր հետ կապնվում է որևէ մեկը Ռուսաստանից Հայաստան եկած, մենք իրենց օգնում ենք բոլոր հարցերով, լինի տուն գտնել, լինի համալսանում ինչ որ փորձել օգնել, որպեսզի իրենք կարողանան մի համալսանից տեղափոխվել մյուս համալսարանը։ Մենք իրենց հայերենի դասեր ենք առաջարկում։ Այսօր Սպիրտի գլխավոր անձնակատարի գրասենյակը, եթե երեկոյան բարձրանանք 9-րդ հարկի մեր մեծ դահլիճը, կտեսնենք, որ այնտեղ մոտ, չգիտեմ, 100-ի չափ հիմնական ռուսահայերեն, նստած հայերենի դասեր են ստանում։ Այսինքն մենք մեր սակավ սահմանափակ ռեսուրսներով ամեն ինչ անում ենք ու հաշվի առեք, որ այս ամեն ինչը անում ենք ոչ միջոցներով, որոնք մենք կանխատեսել ենք եւ վիճավորել ենք անցյալ տարի։ Մենք պարզապես պայքարում ենք այդ հավելյալ գումարների համար, որպեսզի կարողանանք իրագործել ծրագրերը։ Կա եւ այլընտրանք չունենք, պիտի անենք եւ լավագույնը պիտի անենք։ Իմ ընկերներուց հետ համաձայն եմ բոլորի հետ, նույն մտածելակերպն է, նույն ուղղությամբ ենք գնում եւ ուզում ենք, որ մեզ միանանք։ Շնորհակալ։ I would say criticism hurts those who most need praise. Okay? So Armenia is a place where you need some thick skin. But when the critics come, I would say we have to consider the source. If Adam, if Mary Lou were to point something out that COAF could do better, I'd want to stop, pause, and really listen deeply. I'm reminded of the story of Martin Luther in 1520 when he's on trial. It's a trial for life and death, and he's asked if he should recant, if he should take back what he's written from his critics. And he asks them for 24 hours to think about it. And so I would say if someone has a criticism, our best approach is to pause, to think about it, to think about the source, and then to respond, to think whether we need to thank that person for bringing something to our attention, whether we need to ignore it, as Mary Lou said, just keep working, or whether we need to fight back, whether we need to respond in some way. And I think it's best to pause, consider the source, and then take action. I think your philosophy and outlook are common because without it you couldn't do what you're doing. And it's very useful for us to listen to this. Ara, I asked you what it takes to be a builder at this moment in Armenian history in particular, the vibes. I want to quote you to you, okay, and then you can elaborate on it. You said to be a builder now takes a sense of obligation to our ancestors and what they did to get us here,
and our sense of commitment to our kids and their kids and their kids to repay the sacrifice of our ancestors that kept us here today. Would you like to add to that? When we speak about this particular moment, when I speak about this moment in my life, you know, I'm always looking back on how I got here, and that journey really started from my grandparents. And again, I think this is something everyone in the diaspora certainly can relate to, is receiving that vision from their grandparents of the Azat Ankach, the free, the independent Armenia. That was the dream. And so when we received that gift, when we received that responsibility, that brought us here. Again, that moral imperative to come, to serve, to try to give. So it's first looking back, taking stock of what's been sacrificed for us to be here in this setting. And it's important, I think, equally to look forward. Who are we sacrificing for? There's the old adage that old men should plant trees whose shade under which they will not sit. So we have to invest in things that maybe we won't even see, maybe we won't even benefit, but we know what we need to do for the future generation. I'm always thoughtful, and I think because we're in education, we think about the brain. And there's the American theoretical physicist Michio Kaku. And he speaks about the human brain being the most complex, the most complicated object in the known universe. We have to just take stock of this. What is sitting on our shoulders is more complex than stars. It's more complex than objects in galaxies. It's more complex than solar systems. And we have to maximize our children's utilization of this. This is what our predecessors have dreamed about. This is what we've written about in arts, in music, in literature for centuries as Armenians. And to me, the idea that this can be wasted, it's unacceptable. So in this moment in history, let's take stock of where we've come from. Let's take stock of what we have. And let's take stock of ensuring that that matures, that's nurtured, that grows. That's where I am. Aram, I want to pull something from Aib on this, because when you started laying the foundations for the school, you looked very deep into history, culture, philosophy, to make sure that the students there and anyone who uses your system in the future is very, very proud of where we come from. So can you give us just a little taste of what it is you want them to be proud of and who we are? Who are we that to be proud of? What do you teach students as they go on to build the future of this country? Գիտեք ինչ հետաքրքիր, իմ զգացողությամբ, իմ իմացությամբ, մեր փորձից ելնելով, անհնարին է մարդուն ներշնչել ինքնության զգացողություն։ Ինքնության զգացողությունը շատ բարդ բան է։ Ամեն մարդ իր ինքնությունը կապում է շատ եւ շատ երևույթների հետ, որ շատ անձնական են իր համար։ Ընտանիքից դեն ավելի լայն համայնքի, համայնքից դեն քաղաք, միջավայր, այդ ամենը ինքնության մասն է։ Այնպես որ մենք ոչ թե պետք է հայրենասեր դաստիարակենք, այլ պետք է դաստիարակենք ճիշտ մարդկանց, ճիշտ արժեքներով։ Իրենք կդառնան հայրենասեր, որտեղ անհնարին է դու չսիրես այն ինքնության բաղադրիչները, որոնք քեզ շրջապատեն ամբողջ կյանքում, եթե դու պարկեշտ անձնավորություն ես, անհնարին է որ դու դա չսիրես։ Եվ մեր ավելորդ կենտրոնացումը կրթության մեջ հայրենասիրական գաղափարների վրա, մեր պատմության գրքերը այնպես գրել է, որ երեխաները պաշտեն իրենց հայրենիքը, այդ ամենը աբսուրդի ձևեր են, դրանք չեն աշխատում։ Դու պետք է Ռուբենի ասած ազնիվ լինես, որտեղ ազնվությունը արժեք է։ Եթե քո երեխան, եթե քո դպրոցի երեխան ազնիվ մարդ է,
նա կլինի հայրենասեր, բայց ազնիվ հայրենասեր, իսկապես կնվիրվի այն ամենին, ինչը իր համար կարևոր է։ Եվ այբը, երբ որ մենք ստեղծում ենք, մենք հասկացանք մի մեծ խնդիր, որ կա կրթության մեջ աշխարհում։ Ես ասացի, որ շատերը գալիս են այբ մեզնից սովորելու։ Ինչու են գալիս։ Որտեղ մենք գտել ենք կրթության բանալին, զարմանալի, ինչպես Թումոն գտել է մի ուրիշ տեսակի կրթության բանալին, ինչպես Քոաֆը գտել է մի այլ տեսակի կրթության բանալին։ Բոլորը եզակի են, քոաֆներ չկան աշխարհում, միայն Հայաստանում կա։ Թումոներ ստեղծվում են աշխարհում Հայաստանից։ Նույնը հետաքրքիր կերպով այբն է գտել։ Մենք հասկացանք, որ եթե դու կարողանում ես երեխային օգնել, կայանալ որպես անձնավորություն, որպես մարդ, եթե միջավայրը, որտեղ այդ երեխան կայանում է, եւ դա ես բազմիցս կրկնում եմ, մի անգամ էլ կրկնեմ, դա այն համայնքն է, որը կա դպրոցում, որը շրջապատում է դպրոցը, դա այն արժեքների ապրելու տեղն է, որտեղ ամեն մարդ առանձին, Ռուբենը շատ ճիշտ ասում, սխալական է, մենք անդադ մեղքեր ենք գործում, բայց որպես համայնք մենք կայուն ենք, մեկս մյուսին անընդհատ օգնելով, ազատելով մեղքերից, մենք պահում ենք մեր մեջ, համայնքի մեջ պահում ենք արժեքները։ Ազգը արժեքներ պահելու տեղ է, հայրենիքը արժեքներ պահելու տեղ է, համայնքը արժեքներ պահելու տեղ է, եւ դպրոցը արժեքներ պահելու տեղ է։ Եվ երբ որ դպրոցում այդ արժեքները ապրում են, երեխաները սովորում են ապրել ըստ իրենց արժեքների, իրենք դառնում են երջանիկ մարդիկ, իրենք լավ են այդտեղ իրենց զգում, եւ իրենք կայանում են որպես մարդիկ, իսկ կայացած մարդը լավ է սովորում։ Պետք չէ ընկներ երեխայի ակադեմիական հաջողությունների ետևից, դրանք կգան, եւ թե երեխան կայանա որպես խելացի մարդ, որպես ամուր արժեքներով ապրող անձնավորություն, որ ներդաշնակ ապրի իր արժեքների հետ։ Եվ այդ դպրոցը այդ սկզբունքով է ստեղծվել, եւ մենք երբ որ հիմա խոսում ենք արժեքների մասին, Լարան շատ ճիշտ է ասում, դա մի կողմից կարծես թե դարից եկող արժեքներ են, բայց եթե հիմա ես մի հատ հայի բռնեմ փողոցում, ասեմ, եղբայր, ո՞րն է մեր ազգային արժեքները, նա կասի երևի Կոմիտաս, կասեմ Կոմիտասի քանի երկ գիտես, ինքը կլրվի միանգամից, ոչ մի բան չի կարողանա ասել։ Եվ ու տեսնում ես, որ այդ արժեք ասածը մի քիչ ավելի խորը բան է, քան այն ինչ կարելի է ձևակերպել մի քանի բառով։ Եվ այդ խորը բաները դու պիտի ապրեցնես քո միջավայրում, եւ մենք այն ինչ որ անում ենք այդ դպրոցում, կարծում եմ ամեն դպրոցը պետք է անի, եւ դա դպրոցի նպատակն է, դա ազգի վերստեղծումն է։ Դպրոցում վերստեղծվում է այսօրվա դարի համար քո ազգը, իր ամբողջ պատմությամբ, իր ամբողջ արժեհամակարգով գալիս է, մտնում է դպրոց եւ վերստեղծվում է նոր սերունդ ձևավորելով։ Եվ այս process-ը ինքը սուրբ process է, եւ այդ process-ին պետք է մասնակցեն ազգի լավագույն մարդիկ։ Եվ ես կոչ եմ անում բոլորին մասնակից լինել դպրոցներին, ինչ որ ձևով դրան մասնակցել, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեր ապագայի մասին, ապա գործընթացը դա է, մենք պետք է դպրոցներով, եւ ոչ միայն դպրոցներով, բոլոր կրթական կառույցներով, եւ այս դարում նաեւ բոլոր կրթական կառույցներով բոլոր տարիքների համար անընդհատ վերստեղծենք մեր ազգը, որպեսզի մեր արժեքները ապրեն, որտեղ այդ արժեքները միտեղ դրած չեն, բանկում, ամուր, սեյֆում պահվում են։ Իրենք մենք կարող ենք շատ հեշտ իրենց կորցնել, իրենք մեր մեջ են ապրում։ Եվ եթե մեր մեջ չապրեցին, Ռուբենի ասած, իրենք ուղղակի հալվելու են գնալու, մենք ոչինչ չենք ունենալու։ Մենք դատարկվելու ենք եւ մեզ վաղ թե ուշ վերածելու են այլ ազգի, թե ինչ ազգի արդեն մեզանից կախված չի լինի։ Can I add, Laura? I think one thing also that we would share, knowing the programs, knowing IPE, knowing TUMO, is this sense that we're all trying to instill a love of learning to learn. And that's very fundamental to, I think, Aram's approach to IPE, to TUMO. And if we have a sustainable competitive advantage as a country, I think it's building that desire to learn and learning faster. And so, Aram, I think you can say better, but I really instills in the kids that I see come out of the school that desire to learn and to continue to learn. A few questions specific to the TUMO model for Marilu. One is, do you have current plans or ideas in place on how to provide tech education to adults, full-on grown-ups? And the second is, with a venture as exciting as TUMO Tokyo, how does that help with the shared future we're building here? For the first one, yes.
As you know, we're building the TUMO boxes, and we will have some 78 to 80 locations. Those are mini TUMOs in rural areas, in places that are very difficult to reach, and they're going to work, of course, after school hours for the TUMO program. But during the day, we're preparing an adult education so that in those areas also, remote areas, and communicate with universities, get advice, get content, and learn from there. So yes, we're working on it. We already have a program that is called TUMO Labs, which is 18 to 25, 26. But of course, the boxes will give us a huge advantage to reach out to the adult during the day. And those boxes are usually located in the neighborhood of schools. So the connection with the school system and the schools are also very viable, and hopefully we'll have a program for teacher training and supporting the school system. What about Tokyo? We're now in discussion of where and how they're going through very intensive researching what we do, how we do it, but they're very interested in what we offer. We're working with the Ministry of IT in Japan, and also with the Ministry of Education here in Armenia, and hopefully it will happen soon. What will it bring? It will bring a lot of networking, it will bring a lot of new ideas, it will enrich our program. And one thing we have learned throughout the years is that when you go international, you have to be presented the best of you. So you have almost no place to do any mistake. So that is very good, because you always focus on building the best, and building the best not only for them, but it also comes back to you, and you take advantage of that. So hopefully it will be a successful endeavor, and you will soon hear from it. I want to go back to a personal question. So you have all given me incredible encouragement and sometimes very active advice and participation in the things that I have tried to build here, and that means a lot to me. For 2 years we've been building the Applied Policy Research Institute of Armenia, APRI Armenia, supported by HBU. My colleague from HBU, Marina Mkhitaryan, is here. Our board member, Arda Nazarian, is speaking later on in the program. And collaboration is something that you've all touched on, that you've shown to me. I consider it a great blessing, and it speaks to a little bit of myth busting. We hear often people say that Armenians don't collaborate, Armenians don't work well together, and this is something that I think bothers you to hear, because you directly disprove that. So I want to hear you reflect a little bit on how collaboration is powering the future and what we build, and how you feel about when people say that. What's the gap? Is it just a misperception? Is it something that we need to do differently in order to effectively collaborate? Collaboration involves a lot of skills, project management, trust building, a little bit of forgiveness. I wasn't joking in my opening. We do need to have a little bit of forgiveness around where we slip up. And so I want to hear, what does it take for Armenians to collaborate much more and much more effectively based on the models you have seen and used for your organizations? Ara, let's start with you. So first of all, I would say we're definitely not competitors. We're definitely collaborators. Whatever TUMO can do to support children of Armenia, whatever IPE can do, whatever the IDEA Foundation, we welcome that. And it's for the best of the children. So there is no sense of competition. There's a sense of togetherness. I think my own philosophy is good development work, good education work is about building a coalition.
And that's building a coalition of support for where we want to go. And so we welcome these forums, I think, to really collectively present what it is we're doing and to collectively request the support of those who want to be part of what's happening in Armenia and Artsakh. There's a lot of noise in the literature. I think one thing that's very clear is that there's hardly any greater investment that can be had than investing in education. And that's from an early age, and that's continuous. So that speaks to just my sense of where we are collectively here. Trust, as you mentioned, is critical. If you were to ask me one of the things that I'm most proud of at Co-op, it's that we've earned the trust of the beneficiaries in rural communities that we serve. That's taken 18 years. It's taken day in and day out work. It's taken work on the ground. But that's where trust comes from. You know, I'm fortunate to have known Mary Lou since 2005 and her husband. You know, these relationships do build trust. And I think if you're speaking about the specifics of project management, we all have our unique organizational cultures. And it's not about trying to find a one-size-fit-all approach to a project. I think it's about seeing those angles for synergies and the angles for complementarity. And so, you know, I look at IPE's expansion in Dilijan into rural areas. I look at the way in which TUMO is increasingly expanding its presence in rural Armenia. I look at the way Co-op is scaling our enterprises. I can say that we do that in a way where we're not duplicating effort, where we're each adding unique and important value. So that would be my summary. Yeah, very similar ideas. We complement each other. As you see, Aram is in the school system. We are after school. Co-op is from early childhood to adulthood. So complementing is key, diversity is key, but also we unite together. We represent Armenia together. We have the same goals, we have the same values. Those are the most important. And more than ever, I think we need to unite. That has to be our motto. We have to. There is no question about it. So Marilu, we're 3 panelists here, 600 in the room, 3 million outside, millions more abroad. You have all been on this journey long enough to know when it does and doesn't work. So what are the secrets of success, or what are the elements of successful collaboration that you want to see the rest of the Armenian world learn from and adopt? Rupen said it. You have to be sincere. You have to be true to yourself. It's not about success. It's about what you're doing and what you're putting in what you're doing. That obsession to make it happen. Sometimes you go, I remember when we went to Gyumri several years ago, and we brought our architect from Beirut. He's half Armenian. And it was February or March. It was dark, cold, black and white. It was after that accident in a family, and it was like really depressing. And it was early morning, and we stood in front of the building that we were going to renovate. And I was thinking, what is he thinking? Like, he's thinking I'm crazy to have him brought there and put him in front of this almost demolished building where you look around, there is nothing. And I told him, Bernard, I'm sorry, but
maybe you're wondering, what are you doing here? And he gave me the best answer that I was not expecting. He said, this is what I want to do. If you give me now a huge project in Paris, or you give me this project, I will do this one. And I will do it because I know that this one will change something, will make a change, will change the lives of these people. What am I changing in Paris? Nothing. And I want to be here. And until now, after we finished the project and I took him there, he said, this is the best project I have ever done in my life. And I'm proud of it. And this is a well-known architect. And imagine, maybe not too many people know about the Gümri project, but it's his best project he has ever done. And he said, I wish we in Lebanon started early on what you have been doing here, and I wish we did what you did here. And I think that was the best answer I got, to change something that you think could not be changed. Most of the things հայրենտյաս հիմնական ինչ որ կարծում եմ կարելի է այստեղ արդեն ասել արդեն ասվեց հարցի շուրջ ընդհանրապես լրացնեմ մի կարևոր բան գիտեք երբ որ մենք ունենք մանր նպատակներ մենք փնտրում ենք տարբերություններ երբ որ մենք մեծ նպատակի առջև ենք կանգնած մենք փնտրում ենք ընդհանրություն մարդիկ սկսում են իրարից հեռանալ երբ իրենք չեն տեսնում մեկը մյուսի հետ միանալու սուր կարիք մենք հայերով ունենք հետաքրքիր հատկություն շատ հաճախ մենք առաջին բանը ինչ որ բնորոշում ենք մարդու մեջ ինքը որտեղից է ասում են արևմտահայ արևելահայ լեննականցի է կիրովականցի է որտեղից է ինչով է ինձնից տարբերվում ինչով է նա այլ քան ես այդ տարբերություն կամ որ քաղաքական ուժին է պատկանում միանգամից վրան պիտակ են կպցնում դու հներից ես դու նորերից ես դու ես դու ես մենք պետք է սովորենք վերանայենք այդ մոտեցումը եւ փնտրենք ընդհանրություն գտնելով անգամ մի ընդհանրություն ուրախանանք ասենք վայ դու ես այսպեսին այդ ընդհանրություն փնտրելու մշակույթը մենք մեր մեջ պետք է ինչ-որ ձևով սկսենք ձևավորել եւ եթե մենք ունենանք ընդհանրություն փնտրելու ցանկություն, եթե ունենանք ընդհանուր նպատակներ եւ մեծ նպատակներ, որոնք միավորում են եւ այդ նվիրվածությունը, այդ commitment ասածը ունենանք մեր մեջ նպատակներին հասնելու, դա միանգամից կստեղծի այդ միավորումը, կստեղծի այդ community համայնք ասածը Մենք օրինակ այբում օրինակ բերեմ ձեզ որպեսզի դուք պատկերացնեք ինչի մասն եմ ես խոսում 18 թվականին գիտեք հասարակությունը պառակտված էր կային մարդիկ որոնք կողմ էին փոփոխությունների եւ շատ աջակից էին կային մարդիկ որոնք դեմ էին եւ բնական է եւ նրանց երեխաները սովորում էին այլ դպրոցում եւ շատ հաճախ ասենք մեզ այդ պահին զանգում էին այլ դպրոցի տնօրեններ ասում են հիմա ինչ անենք երեխեք ուզում են փողոց դուրս գան թողենք թե չէ Մենք ասում ենք, այդ հարցը ձեզ մոտ առաջացել է, արդեն ուշ է որևէ բան անել։ Այդ հարցը դուք պետք է միջև այսօր լուծած լինեիք։ Մեր դպրոցում այդ երկու ընտանիքների տարբեր շատ բևեռներում գտնվող ընտանիքների երեխաները նստում էին դահլիճում այդ օրերին եւ քննարկում էին իրար հետ, թե ինչ է լինելու, ինչ են իրենք անելու, ով ինչ է անելու եւ ինչու։ Եվ դա բաց, ազատ, անկաշկատ քննարկում են, որտեղ կար մի բան, որ իրենց միավորում էր։ Դա այդ համայնքին պատկանելն է։ Եթե մենք ստեղծենք ցկողության կենտրոններ, եթե մենք ստեղծենք միջավայրներ, որոնք միավորում են մարդկանց, մարդիկ դեն կդնեն բոլոր տարբերություններ եւ կենտրոնանան դրա վրա։ Եթե կա մի սուրբ նպատակ, մենք դրա այդ նպատակին ծառայելու համար մեր բոլոր տարբերությունները, մեր անգամ փոխադարձ ատելությունը կողմ ենք դնում եւ իրար հետ աշխատում ենք։ Օրինակ այբը ունեցավ խնդիրներ Երևի լսել եք շատերը 18 թվականից ի վեր Հայաստանում իշխանությունների հետ, բայց մենք այսօր իշխանությունների հետ սերտորեն համագործակցում ենք, որտեղ մեզ համար չկա անձնավորված խնդիր, կա նպատակ
եւ կա ցանկություն ծառայել այդ նպատակին եւ մենք պատրաստ ենք կողմ դնել բոլոր հակասությունները, բոլոր խնդիրները, բոլոր հարցերը, որ մենք տարբեր ենք նաեւ շատ բաների եւ կենտրոնանալ նա վրա, որտեղ մենք ընդհանուր նպատակ ունենք։ Եվ դա շատ կարևոր մշակույթ է, որ մենք պետք է սովորենք ձևավորել, չփորձենք մարդկանց պիտակավորել, չփորձենք գտնել ինչու ես չեմ կարող իր հետ աշխատել։ Պետք է փորձենք գտնել, թե ինչու եմ ես կարող այս մարդու հետ աշխատել։ Դա է իմ կարծիքով հիմքը։ I want to raise one more thing. That you told me before this session. I asked you about what's the personal sacrifice that one has to make to build things for the long run. And you said your personal pride is what you sacrifice, your ego is what you sacrifice, your need to be the one who's always correct is what you sacrifice. Anything you want to say about that more? Լարաջան, դու ասացիր, իրականում հիմնական բանը, որ տեսեք, իմ կարծիքով մենք մի խնդիր, մենք հայերս, ու Ռուբենի ասածով եկեք ազնիվ խոսենք մեր խնդիրների մասին։ Մենք միշտ ապրել ենք այլ մարդկանց կողմից ստեղծված միջավայրերում, այլ պետությունների, այլ իշխանությունների, այդ իշխանությունները, այդ միջավայրը եղել է մեզ համար օտար, եւ մենք սովորել ենք կենտրոնացել ենք մեր վրա, մեր տեսակի վրա, մեր պահպանման վրա, տարբերվելու վրա, ինչով ենք մենք պաշտպանելու, որն է մեր պարագիծը, որով մենք փակելու ենք մեզ, որպեսզի չկազմալուծվենք, չդառնանք ընդհանուրի մաս, եւ մենք հակադրվել ենք այդ ամենին։ Դրա արդյունքում մենք չենք սովորել որպես մշակութային բաղադրիչ, ձևավորել մեր սեփական համակարգերը, որոնք արդեն մերն են, որ մեզ միավորում են։ Մենք միավորվել ենք օտարին հակադրվելով, ոչ թե մեր սեփական ներուժը զգալով եւ միավորվելով եւ այդ միավորման հիմքը իրականում հիմա մենք մեզ պիտի հակասենք, եթե մենք նախկինում կենտրոնանում ենք մեր տեսակի վրա, մեր ով եմ եսի վրա, հիմա մենք այդ ով եմ եսը մի քիչ պիտի կողմ դնենք եւ մտածենք ով ենք մենք, այդ menքը ինչ է, այդ եսը զոհելու հանուն menքի, դա մտ կարևոր մշակույթ է, որ մենք կարողանանք ստեղծենք մեր մեջ, որպեսզի փոխվենք եւ ես անձնապես կարող եմ ասել, որ ես դրանում որոշակի հաջողությունների հասել եմ, մեր համայնքում մենք հասել ենք, որ երբեք չի լինում, որպեսզի մենք վիճենք, որպես անձինք, մենք եթե վիճում ենք, մենք վիճում ենք գաղափարների շուրջ, որտեղ որպես անձ ես միշտ իմ էգոմ պիտի ավելի ցածր դասեմ, քան այն նպատակը, որին ես ծառայում եմ։ Դա սկզբունքային բան է համայն կառուցելու համար։ Marilu and Ara, one sentence of advice for those who want to build something or join with something that exists to help it keep building. Ես կուզեի ասել, որ միշտ ասում եմ, որ ես ինքս նախանցում եմ. I'm jealous of myself. Because I'm lucky that I have this chance of doing something, one of the most interesting things in my life. And I would like everyone to really not think that you're sacrificing something. In the opposite, you're getting something that is the most precious in your life. That satisfaction of unbelievable work that you can do and the results that you can see, that's really the most valuable thing. It's not a sacrifice, in the contrary. And I wish you all that one day you can feel that feeling and you can live that. And I have been here in Armenia for 17 years. I grew up in Beirut, lived in Spain, Barcelona, lived in New York, lived in LA. When a taxi driver asked me, what are you doing here? Why are you here? Why you do not leave? Like, you have the opportunity, you have an American passport. Why are you here? Now, I don't know how to explain that I'm the happiest person. Why would I leave? We're not leaving. We're not leaving. My advice would be as follows. I think if we are sober about the current situation, this is one of the toughest times in modern Armenian history. And yet I would say it's the best time to come to Armenia and get involved. And
I'm going to end on a call to action. I would say join us, whether that's your time, whether that's your talent, whether that's your treasure, but join us. Ara Barsam, Marilu Papazian, Aram Pachanian, and Mr. Ruben Vardanyan, thank you very much for joining us today. Շնորհակալություն պանելային քննարկման մասնակիցներին, ավարտվեց մեր առաջին պանելային քննարկումը, այժմ մեկնարկում է երկրորդ պանելային քննարկումը Հայաստանի անվտանգության համատեքստը դեպի ուր ենք շարժվում թեմայով։ Խնդրում եմ պանելային քննարկման մասնակիցներին մոտենալ բեմին, զբաղեցնել տեղերը։ Այս պանելային քննարկումը վարելու է Էրիկ Հակոբյանը։ Պանելային քննարկմանը մասնակցում է Աննա Օհանյանը, Աննա Օհանյան, Ներսես Կոպալյան, Հրաչյա Արզումանյան, շնորհակալություն, մաղթում ենք արդյունավետ քննարկում, նաև ուզում ենք հիշեցնել, որ այսօր գործում է հատուկ հավելված հարցերը ուղղելու խոսնակներին, էկրաններին կտեսնեք QR կոդ, որը սկանավորելով դուք կարող եք մուտք ունենալ դեպի հավելված և հղել ձեզ հուզող հարցերը, շնորհակալություն։ Hello. Աշխատում է այսի։ Լսում եք։ Welcome to the security panel of this wonderful conference. Before we get started, I'm going to do a sort of a 2 or 3 minute setup, and then we're going to move to 5 primary questions, of which I will ask a specific person the question, but then the other panelists should be able to answer the same question after we're done, after the primary person finishes it. And we're going to keep the last half an hour for questions that will be sent to me by text. What is the setup? You know, we are in many ways living through one of the most dangerous periods in history. But as we know, dangerous periods in history also offer you opportunities. What is the reality that we're living through? It's essentially 2 things. One of it is the world order that is collapsing around us. The best example of that being the war in Ukraine that has done much to destabilize this region and this world. So a lot of the certainties that many of us had as early as February of this year no longer exists. And we have to learn to live with the challenges and opportunities that this world gives us. Secondly, and most critically for Armenia, is our current state of political and military weakness and having a primary, let's be honest, enemy, not opponent, enemy, whose basic regime existence is guided by its hatred of this country and Armenians as a people. In fact, that's the defining moment. It's the defining principle of the regime in Baku. So we, as many of us, and I know people in this current government obviously wish for peace. Anybody who's sane wishes for peace. Peace is not something that is realistically viable in the short run until we have the ability to actually defend ourselves in real terms and make the political calculation that regime survival in Baku is more dependent on peace than on war. So my first question, and we will start with you, Professor Ohanyan. Since September of 2020, we've had a war that started but really has not ended.
And you see a consistent pattern. It's what I call aggression to concession, which has been the case, and this has never been reversed, and it's not likely to be reversed. What do we do to reverse that? Is this on? Can you guys hear me? No, you can't hear me. Thank you very much for the invitation, first of all, and it's exciting to be part of this amazing panel. Indeed, that's a really good question to start with, Eric. I think my look at the situation is that, first of all, whether Baku is practicing coercive diplomacy, which I used to think to be the case, but I do think that conflict is the strategy for Baku for some of the reasons that you mentioned. And I think the interests of the Aliyev regime are quite different, which are private interests, are quite different from the public interests of the Azerbaijani people. In terms of the short term, if we do treat this as a coercive diplomacy does have declining value over time. And I do think that the attack on Armenia's border was an overreach, because with types of coercive diplomacy, it galvanized countervailing coalitions, which Armenia actually is in the process of developing. At the same time, it's important to look at Armenia-Azerbaijan relationship as a rivalry. And that concept is actually is a subject of extensive scholarship in political science. And looking at that scholarship and looking at similar cases, at least one study points out that from 1966 to 1999, rivalries in similar cases where the threat is short-term and immediate. Unfortunately, the accommodation is the most frequently used strategy. But accommodation of latent rivals, not the direct rivals, is the more frequently used strategy, which allows the country to coalesce and concentrate resources on the primary target. And we saw Armenia doing this, trying to engage with Turkey, hoping to ease that relationship in order to concentrate on Azerbaijan, but we know that has not been moving significantly. That's in the short term, but also the sanction regime, Azerbaijan, we should remember, is a weak state internally, which makes it dangerous. Where there's a declining oil capacity, personalized power, it is an unreformed state, and again, as a weak state, it makes Azerbaijan quite dangerous. The sanction regime attack, the threat of sanction regime actually, I think, is the short-term, the most important component. And the sanction scholarship does demonstrate that actually the threat of sanctions on its own is significant to alter behavior. In terms of more long-term, zooming out, I would actually argue that Armenia, to manage this issue, to manage this rivalry, does need to deepen, diversify, and divide. To diversify its global relationships, a Eurasian frame is the way to look at this. The logic of Eurasian connectivity is shifting. The weakening Russia is resulting in Russia losing leverage over Eurasian connectivity, but it also opens up opportunities for the Eurasian connectivity in the southern beltway. China still needs to connect with Europe. So that connectivity is crucial for Armenia, as well as all small states, to think about and to catalyze on. Studies do show that small states are emerging as important catalysts of Eurasian connectivity. So also I will conclude here, the deepening regional diplomacy in the South Caucasus. Armenia needs to be an active producer of regional security order from below. And in this respect, I think we're moving into an age where expecting stable security to trickle down from the top, from great powers, is unrealistic. On the contrary, great power rivalry is creating uncertainties and instabilities, and building regional order for small states is one way to, in the long term, to look at this issue from the bottom up. Շատ մերսի Աննա ջան։ Ուրիշ մեկը կա որ պատասխան տա այս հարցին, դուք ուզանաք խոսակ մասին։ Ներսես ջան, դուք ուզանաս նույն հարցի մասին խոսաս։ Լսվում է, երկու բան կավելացնեի,
Համաձայն եմ Անայի ներկայացրած մոտեցումին։ Ներկապահին երկրի անվտանգության ճարտարապետությունը ունի բազմաթիվ խնդիրներ եւ բնականաբար դա արտոնություն է տալի Ադրբեջանին եւ թույլ է տալի նրանք կարողանան հասնեն այն նպատակներին, որ ներկապահին նրանք ծրագրել են։ Բայց խնդիրը ավելի լայն է, խնդիրը ավելի բազմաթիվ է եւ հետաքրքիրը հետեւյալն է, որ ամեն ինչ կլինի տարածաշրջանում, կլինի Ադրբեջանի ներքին քաղաքական հարցերի հետ կապված եւ կլինի Հայաստանի ներքին քաղաքական հարցերի հետ կապված, բոլոր իրար հետ կապնված է։ Եվ գալիս ենք մի եզրակացության, որ 2020 թվականի պատերազմից հետո եւ նամանավանդ սեպտեմբերի 13-ի դեպքերից հետո Հայաստանի ճարտարապետությունը ոնց որ կազմված էր վերջի 30 տարին, այսինքն Ռուսաստանի գլխավորված մեր անվտանգության ճարտարապետությունը փլուզվեց եւ դա բերել է ահագին խնդիրներ, որը կապնված է բոլոր այս թեմաներ, որ մենք քննարկում ենք։ Մոտեցումը բնականաբար բարդ է եւ արագ լուծում չկա։ Համար առաջին խնդիրը, որ Հայաստանը պետք է կառուցի նոր զսպման ռազմավարություն, deterrence strategy։ Եվ չունենալով ռազմական զսպման կարողություններ ներկապահին, դա ստեղծում է եւ շարունակում է ավելի բարդացնել ներկայրավիճակը եւ դա տալիս է Ադրբեջանին եւ Բաքուին ավելի արտոնություններ։ Ինչ է մեր մոտեցումը եւ ոնց կարող ենք արագ ձևի զարգացնենք մեր ռազմական կարողությունները, մեր անվտանգության դոկտրին ռազմավարությունը եւ դա ոնց կարող է լուծումներ առաջարկի։ Վերջի մոտարապես 4-5 ամսում պարզվում է, որ Ադրբեջանի ռազմավարական տեսանկյունից իրենց դոկտրինը ավելի ուշադրություն է դարձնում հիբրիդային կարողություններին։ Եվ մենք գիտակցում ենք, որ Հայաստանը, երբ որ եթե կարողանա կամ կոպիտ ասած բոլոր ջանքերը թափի, որ ներկապային կարողանա ներկա հարցերի լուծի, մենք պետք է փոխենք մեր ռազմավարության կառույցը եւ դիմենք այն մտածելակերպի անմոտեցումների, որ անջատում է մեր անցած կազմած ռազմավարական եւ ճարտարապետական կառույցներին։ Սա պատկանում է բնականաբար անվտանգության ոլորտի հետ կապված։ Մտածեք ջան, շարունակեմ, ասենք կապել Անայի հետ կապված խնդիրը, մինչև Հայաստանը չկառուցի կամ չունենա բավարար զսպման կարողություն, այս իրավիճակը չի լուծվելու։ Եվ այն խոստացումը, որ հիմնում է զսպողության կարողությունը կամ դոկտրինը միայն ռազմական ուժերի հետ կապված, դա մի կողմից ճիշտ է, բայց կա տարբեր մեթոդներ, կա տարբեր ձևեր, տարբերակներ, որ Հայաստանը կարող է ձեռք բերի զսպման ռազմավարություն, զսպման դոկտրին, որը հիմնված է դիվանագիտական տարբեր մեթոդների վրա, զարգացնել մեր հիբրիդային կարողությունների վրա, որը կլինի ժամանակավոր լուծում, մինչև կարողանանք լուծենք այն հարցերը, որը կապնված է մեր ռազմական եւ ուժային կառույցների հետ կապված։ Շատ մերսի պրոֆեսոր Կոպալյան։ Հրաչյան է լուծման մի քանի բառ խոսացրա մասին։ Հրաչյա Զումանյան, բավականին երկար ժամանակ աշխատել եմ հայկական պետականության ինստիտուշնների ներքո, անվտանգության, պաշտպանության, արտաքին գործերի ոլորտներում։ Ես կուզեի ուղղակի անցած 2020 թվականից հետո խոսել են, բայց ավելացնեմ, որ ցավոք սրտի մեկ կորցրել եք այն ճոխությունը, երբ կարող եք խնդրել խնդիրների մասին լոկալ։ Զուտ հայկական, հայ-ադրբեջանական հարաբերությունների մեջ փորձել վերլուծել խնդիրները հայկական այդ հնարավորությունը մենք արդեն չունենք։ Պրոցեսները դարձել են տարածաշրջանային եւ Հայաստանը պիտի ձևավորի համակարգ անվտանգության եւ պաշտպանության, որը պետք է լինի
տարածաշրջանային եւ պիտի աշխատի ոչ թե միայն Ադրբեջանի լոկալ, բայց Թուրքիայի հետ, ասենք Իրանի հետ, դա լրիվ ուրիշ խնդիր է, որովհետեւ 30 տարվա ընթացքում մենք կառուցել ենք պետություն եւ անվտանգության համակարգ, որը փորձում էր եւ կենտրոնացած էր ուղղել լոկալ խնդիրներ։ Այդ ժամանակ արդեն վերջացել է։ Դրա համար պետք է խոսենք ոչ թե ռեֆորմայի մոտեցումների ռեֆորմայի մասին, բայց կտրուկ փոփոխությունների եւ Փառք Աստծո այդ հնարավորությունները կան։ Ուղղակի պիտի փոխվի ֆիլոսոֆիան եւ մշակույթը ռազմական, որի վրա լուծում այդ խնդիրները։ Այդ լուծումները աշխարհում ձևավորված են համապարփակ պաշտպանության եւ անվտանգության մոտեցումների ներքո, comprehensive approach to security։ Եվ Հայաստանը հիմա կանգնած է այդ խնդրի առջև, որ մենք պետք է կառուցենք նման համակարգ, եւ դա հնարավոր է։ Այդ ժամանակ մենք կունենանք հնարավորություններ տեսնել խնդիրները ոչ թե լոկալ, բայց տարածաշրջանային եւ գտնել լուծումներ։ Շատ մերսի Ռաչա։ Պրոֆեսոր Կապկոպելյան, հատուկ հարց ունեմ քեզանից, դուք մեքանի անգամ ձեր այդ հոդվածների վրա գրել եք deterrence capacity-ի մասին անգլերենով կոչումը։ Կարող եք դրա մասին, հիմա մեկ շուտ դրա մասին խոսացիք ձեր վերջին պատասխանի մեջ, բայց այդ ինչ միտք ունի մանրամասն ձևով։ Կարող եք դրա մասին մեկ ավել խոսակ։ Շատ լավ։ Ասեմ, զսպողությունը կապ ունի համ դիվանագիտական խնդիրների հետ կապված եւ նույն ժամանակ տարածաշրջանի ամբողջային անվտանգության կառույցների հետ կապված, ճարտարապետության հետ կապված։ Օրինակ բանակցությունների ոլորտում, երբ որ ուժերը, որ բանակցում են, հավասար ուժեր չեն, այնտեղ արդեն դիրքավորոշումները տարբերվում է, այնտեղ ասենք մոտեցումները տարբերվում են եւ երբ որ անհավասարություն կա, բանակցությունների process-ը տարբերվում է։ Այն երկիրը, որ ունենում է զսպողության կարողություն, այդ երկրի դիրքերը փոխվում է եւ տարբերվում է բանակցությունների process-ի մեջ։ Սա մի փոքր հասարակօրինակ է։ Ինչն է հետեւյալը։ Երբ որ մի երկիր չի ունենում հստակ զսպողության կարողություններ, նրա այդ երկրի ազդեցությունը նվազում է եւ կլինի միջազգային, ասենք, կառույցների մեջ, եթե մասնակցում է, կլինի բանակցությունների մեջ եւ կլինի տարածաշրջանի, ասենք, մասնակցելու հետ կապված տարբեր կառույցների մեջ։ Նվազում է եւ զսպողությունը որպեսի կոնցեպտ, որպեսի իրականություն, դա շատ մեծ դեր է տանում։ Երբ որ նայում ենք, ասենք, աշխարհով մեկ տարբեր երկրների դրանց մոտեցում, եթե շատ են զինվում, ատոմային զենքեր են ձեռք բերում, դրանց նպատակն է, որ ունենան զսպողային կարողություն, որտեղ շատ մեծ դեր է տանում տարբեր խնդիրների հետ կապված։ Սա համար առաջին խնդիրն է, որ մենք քննարկում ենք։ Երկար ժամանակ նորից եմ ասում, Հայաստանը չի ունեցել զսպողության դոկտրին, ռազմավարություն, որովհետև մեր անվտանգության ճարտարապետությունը կախված է եղել ուրիշ երկրից։ Այսինքն որ հասկացողության ենք եկել, անվտանգության ճարտարապետության կախվածությունը ոչ ճիշտ զսպողության ճարտարապետություն է, դոկտրին է։ Եվ դրա հետևանքները բերել է մեզ այն վիճակին, որ մենք գտնվում ենք։ Առաջ գնալով, այստեղ կա 3 խնդիրներ։ Ոնց ենք վերակառուցելու անվտանգության ճարտարապետությունը, ինչ դեր է տանելու զսպողության կարողությունները եւ դա ինչ դեր է տանել նույն ժամանակ դիվանագիտական ոլորտում։ Կարող եմ ասել, որ ներկա պահին դիվանագիտական ոլորտում մենք կարողացել ենք օգտագործել, սա ժամանակավոր լուծում է, բայց կարողացել ենք օգտագործել տարբեր կառույցներ, տարբեր հարաբերություններ, որ մի ձևի, մի մակարդակի կարողանանք զսպենք Ադրբեջանի ագրեսիան։ Նորից սա սահմանափակված է, աբսոլյուտ չէ, բայց նորից մի մոտեցում է։ Բայց ինչ որ պատկանում է մյուս ոլորտներին, զինվածության հետ կապված, ռազմական հզորության հետ կապված, հիբրիդային պատրաստության հետ կապված, այդ process-ները շարունակվում է։ Բայց ինչին են գալի, միայն զենք գնելով
կամ ասենք կարողանալով ունենալ այն մակարդակի զենքեր, որ Ադրբեջանը ունի կամ մոտիկանանք այդ մակարդակի զենքերի ու այդ դրանով համոզվենք, որ մենք ունենք բավարար զսպողության կարողություն, դա ճիշտ մոտեցում չէ։ Եթե հիշենք 16 թվին, երբ որ Իսկանդեր համակարգը բերեցինք Հայաստան, մենք բոլորս համոզված էինք, որ սա բավարար զսպողության ուժեր, զենքեր, նոր դոկտրիներ եւ այլն։ Դա պարզվեց, որ ոչ ճիշտ մոտեցում էր, որոշում էր եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է հասկանանք, որ զսպողության ճարտարապետությունը դոկտրինը շատ բարդ է, բազմաթիվ է ու միայն հիմնված չի զենքի որակի հետ կապված, բայց պետք է երկիրը ունենա շատ լայն եւ կոմպլեքս ճարտարապետություն։ Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան, դուք մեկ մասն մասին խոսեք։ Sure. I mean, I fully agree. I rarely disagree with nurses, but I'm hoping I'll push back a little bit on the notion of deterrence. I actually like your translation of the deterrence in Armenian, spell, which, if you translate it back to English, comes to containment, which I think is a much better term, I would argue, in explaining and understanding security than deterrence. Deterrence, deterrence to me, I think, is works until it doesn't. And I would say that deterrence has beauty is in the eyes of the beholder. And the reason that I say this is that with the failure of Russia to provide Armenia support over its international borders, on the one hand, definitely, I mean, with the high cost, we've learned that that deterrence, that security architecture failed Armenia. But at the same time, I also am not convinced that the relative stability, if we could call it that, existed because of the Russian deterrence of that security architecture, or perhaps because of the oil prices fluctuations that have kept Azerbaijan at bay. There are some studies that do indicate that certain oil-producing countries that are actually short in reserves are more likely to start wars than others that have a rich in endowments. So that's a little bit on deterrence, but I fully agree that thinking about deterrence in terms of military technology is limiting. It can also be dangerous. There are quantitative studies that do demonstrate that arms race eventually does produce war. So it does have that effect, especially for small states, that is dangerous. So deterrence, understood traditionally, I agree with you, Nersas, we definitely need that. Let's look at Taiwan, who also is in a somewhat similar situation as in Armenia, and people are talking about a porcupine policy for Taiwan, essentially arming Taiwan to the teeth. But even that might not be a guarantee, which is why I do think for countries like Armenia, small states, deterrence, the search for deterrence needs to be unfolded with a hard think of regional order building from below, which might mean for Armenia to actively, proactively creating as many diplomatic spaces of engagement as possible. It is crucial to drag that regime into the negotiation table and keep him there. Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան։ Հիմա պարոն Արզումանյան, ձեզանից հարց ունեմ։ Հայաստանում շատ խոսակցություն կա, ասես հասարակությունից մինչև մտավորականները, մինչև քաղաքական գործիչները կայսերական ռեժիմի ստեղծելու մասին, անգլերենով կոչվում է garrison state, եւ ըմեմ դրա մասին դուք բազմաթիվ հոդվածներ ունեք, կարաք դրա մասին խոսակ, որպես ինչպես են կարող այդ բանը garrison state-ը ինչ են ասում կառուցենք, կայսերական մի բան է։ Ավելի շուտ ոչ թե garrison state պիտի խոսակ, ուղղակի ասել են մասնակիցները, որ հայկական անվտանգության եւ պաշտպանության համակարգը չես կարող կառուցել միայն military, միայն զինված ուժերի վրա։ Եվ այստեղ մոտեցումները, երբ փոքր երկիրը ստիպված է չեզոքացնել մեծ երկրի, դառնում է ուրիշ խնդիր։ Դες նորից եմ կրկնում, մեզ համար հիմնական խնդիրը ոչ թե Ադրբեջանն է,
Հայաստանը այս վիճակում որ այսօր կա կարողանա զսպել Ադրբեջանի։ Պրոբլեմը այն է, որ Հայաստանը պիտի զսպի Ադրբեջանի, որի մեջքին կանգնած է ռուս-թուրքական։ Այդ ամենը չաշխատեց, բերեց այն միջոցներին, որը մենք ունենք։ Եվ հիմա պիտի կառուցես ուրիշ մոտեցում։ Եվ փառքաստու աշխարհում կան մոտեցումներ, եւ փոքր երկիրը կարողանում է զսպել մեծ երկրների ուժային կենտրոնների հարձակումից։ Այդ փորձ ունի հյուսիսային Եվրոպայի երկրները, Ֆինլանդիան, Շվեդիան, Նորվեգիան, Իսրայելը, Թայվանը, Սինգապուրը, դրանք բոլորը դրել են եւ լուծել են այդ խնդիրը, երբ դու կարողանում ես զսպել մեծ երկրներից, անհամեմետ մեծ երկրներից ներխուժել քո երկիրը։ Եվ ուղղակի պետք է անցնել համապարփակ մոտեցում։ Այդ բոլոր գաղափարները ձևավորված են երկրում, աշխարհում որպես comprehensive approach to defense and security։ Այդ մոտեցումները կա, բայց պետք է ուղղակի այդ մոտեցումները ադապտացնես Հայաստանին, ադապտացնես հայկական անվտանգության միջավայրի։ Դա դժվար խնդիր է, եւ որովհետեւ այդ մոտեցումները ի սկզբանե խոսում են նրա մասին, որ դու չես կարող այդտեղ կոպի-պաստով աշխատես։ Դու պիտի կառուցես քո համակարգը, քեզ վրա, քո մշակույթի, քո մոտեցումների վրա։ Եվ հիմնական մոտեցումը այդ կառուցման, որ այդ աշխատանքների մեջ դու բնցնում ես ոչ թե միայն պետական մարմինները, ինստիտուշնները, որը պետք է լուծեն անվտանգության խնդիրները, բայց ողջ հասարակության ներուժը։ Պայմանավորական, եթե ասենք, եթե պետական մարմինները դա ժողովրդի 5%-ն է ներուժի, իսկ 95%-ը դա հասարակությունն է, մնացած կայսրությունն է եւ այլն, դու պետք է փորձես կառուցես քո համակարգը հիմնելով ողջ ժողովրդի ներուժի վրա։ Բայց այստեղ իհարկե, եթե տենց ես մոտենում, կարող է վախ առաջանա, դու չես տանում միլիտարիզացված պետություն, միլիտարիզացված հասարակություն եւ համակարգեր։ Իմ կարծիքով չէ, եթե դու հասկանում ես, որ դու փոխում ես քո մտածումը, քո անվտանգության կառուցման եւ ամեն մարդ, ամեն մարմին, ամեն ինստիտուշն պիտի ունենա իր աշխատանքը, իր դերը ընդհանուր համապարփակ անվտանգության համակարգի մեջ, դու ստանում ես հնարավորություն դուրս գալ միլիտարիզացիայի ճանապարհից, որովհետեւ եթե դու հիմնես միայն ռազմական ուժի, միայն պետական մարմինների վրա, դու ստիպված կլինես այդ մարմինների դառնես տոտալ, ստացես տոտալ։ Իսկ տոտալիզացիայից դու կգաս միլիտարիզեյշնի, բայց համապարփակ մոտեցումը տալիս է հնարավորություն պահպանելով հասարակության բազմությունը կառուցել եւ գտնել ամեն մեկի տեղը նոր համակարգի մեջ։ Եվ ստեղ ավելի շուտ դառնում է մտածելակերպի փոփոխություն, մշակույթի փոփոխություն, ոնց ես դու կառուցում անվտանգություն եւ պաշտպանությունը։ Դու չես անում outsourcing չես անում ճակետներով այդ ֆունկցիաները միայն պետության, բայց վերցնում ես քեզ վրա կոմոտեցումը եւ դարձնում ես դրա համար հնարավորություններ եւ կառուցում ես դեմոկրատիկ քաղաքացիական հասարակություն, որովհետեւ այն վիճակում, որ այսօր գտնվում է Հայաստանը, իմ խորհուրդ համոզմանք միայն դեմոկրատիկ եւ քաղաքացիական հասարակությունը եւ պետությունը կարող է չզուգացնել տարածաշրջանային ուժային կենտրոնների միլիտարիզացման ճանապարհը, գերմիլիտարիզացման բոլորը հակնում են ռազմազգեստ ճակետներով, այդ ճանապարհի վրա մենք հաջողության չենք հասնում։ Մենք պիտի դնենք, լուծենք ավելի բարդ խնդիր։ Եվ լուծելով այդ խնդիրը փոխում ես եւ քո դոկտրինան, եւ քո մշակույթը ռազմական, եւ նաեւ սկսում ես փոխել քաղաքացիություն, բայց եթե հիշենք, որ հայ ժողովուրդը դա գլոբալ երևույթ է եւ քո ժողովրդի 80%-ը պետականությունից դուրս է, դա նշանակում է սկսում է փոխել եւ սփյուռքը։ Սփյուռքը պետք է ունենա իր ներմուծությունը եւ տեղը նման համակարգում, եւ դու պիտի դուրս գաս միայն պետական քո սահմաններից եւ նայես խնդիրների ամբողջականության մեջ համապարփակ։ Եվ դա դժվար մոտեցում է, որովհետեւ նորից եմ կրկնում, դա նշանակում է լրիվ ուրիշ մոտեցում։ Այն հետ սովետական մոտեցումները ռազմական անվտանգության համակարգերի կառուցման պիտի հետ դնենք եւ սկսենք ուսումնասիրել ուրիշ պետությունների, որը եղել են հաջողական։ Հյուսիսային Եվրոպան, նորից կրկնեմ, Եվրոպայում, Ավստրիան, Իսրայելը, Ասիայում, Թայվանը, Սինգապուրը եւ այլն։ Մենք այդ հնարավորությունը ունենք եւ համոզված եմ այդ ճանապարհի վրա մենք կարող ենք ունենալ համակարգ, որը կչեզոքացնի Թուրքիայի եւ մնացածներին։ Բացի դրանից, որ չեզոքացումը չի աշխատում եւ քո ռազմավարությունը չի աշխատում, դու պատրաստ կլինես մտնես ռազմական գործողությունների։ То есть Հայաստանի վիճակը անվտանգության միջավայրն անով է տարբերվում դժվար, որ մենք իրավունք չունենք չտեսնել այն վիճակը եւ դու չես կարողանում չեզոքացնել։ Մենք համոզված ենք, որ Ադրբեջանը չեզոքացված է, բայց հետո ստացել է ուրիշ վիճակ։ Բացի
չեզոքացման ռազմավարության, դու պիտի պատրաստվես ակտիվ ռազմական գործողությունների։ Իդ ավելի դժվար խնդիր է։ Դա նշանակում է այն մոտեցումները, որի մասին խոսել եմ մնացած մասնակիցները, պիտի ավելացրած լինի ավելի բարդ խնդիրներով։ Եվ այդ բարդ խնդիրները դու կարող ես լուծել միայն ու միայն ողջ ժողովրդով եւ համապարփակ մոտեցումների ներքո։ Շնորհակալություն։ Շատ մերսի պարոն Արզումանյան, պրոֆեսոր Կոպանյան, ինչ ունեք ավելացնելու այս հարցին, այս կայսերական պետության մասին։ Sure. Eric reminded me to introduce myself, and I'm reminding Nersas to introduce himself next time he speaks. My name is Anna Ohanian. I'm a professor of political science at Stonehill College. I'm Richard B. Finnegan, professor of political science at Stonehill College, and a non-resident senior scholar in the Russia and Eurasia program of the Carnegie Endowment for International Peace. Just to add up to Hracha's few comments, I wanted to sort of highlight I mentioned that Armenia needs to diversify, deepen, and divide. I did not talk about the divide, the third component in its foreign policy, and it kind of sounds insidious and kind of negative. But by divide, I mean that Armenia needs to recognize the wedges that exist within the region as well as globally. One wedge exists in Azerbaijan, that is Aliyev's sort of personalized power moving closer to Russia, which does create a wedge between Aliyev and its people, because for years Azerbaijan has been building kind of stumping up a relationship with Turkey. So that's a sort of a division that is developing there, just being aware of that. There is also a wedge, I fully agree, that Armenia needs to think of this that it is facing Turkey-Russia coordinated effort. I fully agree with that. Simply to add that another wedge is that both Turkey and Russia are practicing neo-imperial policies, meaning that they will try to, in the case of Russia, which the Kremlin announced, actually explained the war in very imperial terms, which actually changed all of my analysis of Russia up to that point. But both Turkey and Russia are neo-imperial players, meaning that they will try to Turkey will try to stay under the radar of the international law, but will use sort of hybrid strategies that Nersas mentioned, military operations, security zones, quote unquote, and Azerbaijan will be trying to copy and paste some of that strategy that Turkey is doing in the Middle East. The wedge that is developing is that neither the West nor even China are pursuing those kinds of policies. The West is very much a stakeholder and is working towards maintaining this rules-based world order within which norms against conquest are the most basic, border stability is most influential, and the West, if they are serious about supporting democracies, they seem to be galvanizing and coalescing, at least around protecting that norm. Even China, that still has its objective in connecting all the way to Europe. While Russia's decline is changing the whole logic of Eurasian connectivity, up until before the war in Ukraine, it's Russia-China relationship that was the defining engine of Eurasian connectivity. After the war in Ukraine, essentially Russia's leverage over that connectivity has declined, and now even China will continue to try to connect with Europe, largely to the south, but for China, again, border stability remains crucial. China is not looking for a corridor, ironically, to connect to Europe, even when we consider its issues with Taiwan and all the other issues in South China Sea. So I think that is also a wedge, that both Russia and Turkey are not playing by the same rules as China does, or even the US. So I'll just stop there. Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան։ Մեր հարցս պրոֆեսոր Կոպալյանից է։ Աշխարհը շատ ձևով հայաստանյան աշխարհը փոխվավ այդ սեպտեմբերի պատերազմից հետո, շատ ձևերով, որ կարող է ասել շատ ավելի հստակ ձևերով, քան թե 2020-ի պատերազմից հետո, որտեղ երկու բան է լավ հիմնական, առաջինը այդ ռուսական գարանտի հարցը իմացանք, որ դրա այդ հարցի պատասխանը ինչ է, որ եթե այս երկրի վրա հարձակվում էլի Ռուսաստանը ինչ կանի, սովորանք, որ դրա պատասխանը ոչինչ,
Եվ երկրորդ բանը, որ լավ է, ով որ խաղաղության հույս ուներ, հասկացավ, որ խաղաղությունը ռեալ բան չի, մինչև մենք իմանանք, մենք ինքներս մեզի պաշտպանենք։ Այս նոր աշխարհում պրոֆեսոր Կոպալյան ինչ առավելություններ կա եւ ինչ դժվարություններ կա, որ մենք պետք է ձև ճարենք, որ այս երկիրին պաշտպանենք եւ մեր այս security հարցերը լուծենք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Երկու անգամ նկատողություն արեցին, որ ինձ չեմ ներկայացրել։ Ներսես Կոպալյան, ես քաղաքագիտության պրոֆեսոր եմ Միացյալ Նահանգներից, նեղ մասնագիտությունս միջազգային անվտանգությունն է, դրա համար այսքան խոսում ենք զսպողության եւ անվտանգության խնդիրներով։ Ասեմ Էրիկյան, հարցը շատ կարեւորն է, որովհետեւ ըստ ունենք 3 բարդ խնդիր։ Կա երկրների հետ կապված, կա տարածաշրջանի հետ կապված եւ կա միջազգային համակարգի հետ կապված։ Անան շատ ճիշտ ներկայացրեց միջազգային եւ տարածքային խնդիրները։ Ես ուզում եմ ավելի ուշադրություն դարձնել մեր ոչ ճիշտ տրամաբանությունը, որը կապված է, երբ որ գալիս է մեր անվտանգության ոլորտի հետ կամ դոկտրինի հետ կապված, միշտ այն հարցն ենք տալի, որ ով է Հայաստանին երաշխավորելու։ Սա ստեղծում է կախվածության համակարգ։ Ու երբեք չես կարող ունենալ հզոր կամ ամուր անվտանգության ճարտարապետություն, երբեք չես կարող ունենալ առողջ հարաբերություն հարևան երկրների հետ, չես կարող ունենալ ազդեցություն տարածաշրջանում, եթե շարունակ քո երկրի անվտանգությունը ունի կախված եւ կախվածություն։ Սա համար առաջին խնդիրն է։ Այնտեղ ուրիշ հարցեր առաջանում, Հայաստանը փոքր երկիր է, տարածաշրջանը իր խնդիրներ ունի, Թուրքիան կա, Ռուսաստանի խնդիրներ կան, Պարսկաստանը կա հարավում, այսինքն ոնց է Հայաստանը հարցեր լուծելու։ Դաշինք կազմելը, անվտանգության միջազգային մասշտաբով կամ տարածաշրջանի հետ կապված կազմակերպություններում անդամ լինելը։ Այս բաները սա չի կոչվում, որ Հայաստանը չի կարող անկախ լինի, երբ որ գալիս է իր անվտանգության դոկտրինը, ռազմավարությունը կամ ճարտարապետությունը։ Այսինքն այս երկու բաները մենք պետք է անջատենք։ Մինչև Հայաստանը չկառուցի սահմանների մեջ, բայց մոտիկանա անկախ անվտանգության դոկտրին, այս խնդիրները շարունակելու են, որովհետև կախվածությունը էությամբ խնդիր է, այսինքն ոնց բացատրեմ, այն համակարգը, որ հիմնված է կախվածության վրա, ստեղծելու է անվտանգության խնդիրներ ապագայում, վստահության խնդիր է առաջանում ժամանակի մեջ։ Ումեն համար առաջին խնդիրը կլինի տարածաշրջանի հետ կապված, կլինի գլոբալ միջազգային համակարգի հետ կապված, Հայաստանը պետք է ամրացնի իր հարաբերությունները, կլինի դաշինքները կառուցում, կամ ասենք ռազմավարական հարաբերություններ ստեղծում տարբեր երկրների հետ, բայց մինչև անգլերենով ասում են dependency structure, մինչև այս կախվածության տրամաբանությունը չփոխվի, այս խնդիրները չի լուծվելու։ Շատ արագ ձև մի հատ անգլերենով բացատրեմ այս պահը։ Անայի հետ համաձայն է, I agree with Anna on this point. When we look at the international system and we look at the consistent variables that shape the domestic, regional aspects in relation to the international system, the fundamental issue is that Armenia's dependency structure contributes to its insecurity as opposed to its security. So when we try to find solutions, we have to change our modality of thinking. The overarching and continuous logic that we need a security guarantor is in essence a trap, takarte. It's a continuous trap. And so you escape that trap by denying dependency. And as Eric mentioned, after September 13th, there's an opportunity. We came to a realization, the security architecture that we had was actually void, it was non-existent. And so we have learned our lesson that dependency doesn't work. And this is why, whether we're talking about at the international systemic level, the regional level, the domestic level, we need to escape this trap of dependency.
Շատ մերսի պրոֆեսոր Կոպայան, պարոն Արզումանյան, մեկ համի բար ուզում եմ ասեմ։ Համաձայն եմ ասացի հետ, ուղղակի ավելացնեմ, то есть Հայաստանը, հայ ժողովուրդը connectivity եւ global պրոբլեմների հետ չունենք, մենք աշխարհում գլոբալ ներկայացություն ունենք եւ connectivity-ն ապահովելու պրոբլեմ չունենք։ Իհարկե համաձայն եմ լրիվ, որ մենք պետք է հիմնենք մեր ինքնաիշխանության վրա, sovereignty վրա, պետական եւ ազգային sovereignty վրա կառուցենք համակարգ, որը հետո դուրս կգա կապեր հաստատի աշխարհի հետ։ Եվ ինձ համար հիմնական խնդիրը, որ մենք այսօր ունենք, ոչ թե հետագայում տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության համակարգերի մեջ մտնելն է, բայց ինքնը մեր մեջ հասկանանք ոնց է կառուցվում նման համակարգը։ То есть իմ խորին համոզմանքն է, որ մենք ունենք ներքուն խնդիրներ։ Մենք ներքում տարանջատված ենք, պարակտված ենք։ Այսօր 30 տարվա ընթացքում մենք կառուցել ենք պետականություն, պետական համակարգ, որի մեջ ժողովրդի 80%-ը սփյուռքը տարանջատված էր։ Սփյուռքը եղել է ուղղակի որպես ֆոնդ եւ այլ։ Պետակաշինության մեծ աշխատանքների մեջ այդ խնդիրները դրված չէին լուծված։ Եվ եթե մենք ուզում ենք լուծել այդ խնդիրները եւ կառուցենք նոր համակարգ, այդ համակարգում մենք պետք է հաղթահարենք այդ պարակտությունները։ Արցախ, Սփյուռք, Հայաստան, անվտանգության համակարգերի մեջ, համապարփակ անվտանգության համակարգի մեջ դա այդ տարամջատումները պետք է հաղթահարենք եւ այդտեղ ունենք մեծ իներցիա արդեն, ձևավորված իներցիա, 30 տարվա իներցիա, 100 տարվա իներցիա, դարերի իներցիա եւ այստեղից մենք մշակույթում, то есть կառուցելով նոր պետական անվտանգության համակարգ կառուցելու, մենք կանգնելու ենք նաեւ մշակութային խնդիրների առաջեւ, հայկական մշակույթի մեջ ասենք։ Դրա համար իմ կարծիքով մենք պիտի մտածենք եւ վերջո լուծենք այդ խնդրումը, հասնենք այդ միասնականության, միասնական կամքի եւ մոտեցումների վիժնի խնդրումը։ Եվ հետո այդ միասնական ուժի եւ բազիսի վրա ես անշուշտ համոզված եմ մենք կարողանանք բավականին շուրջ կառուցենք համապարփակ անվտանգության համակարգը հայ ժողովրդի եւ հայկական պետականության համար։ Հիմնական խնդրումը նորից ասեմ, մի պարակտումն է։ Միջև այս պարակտված վիճակում Հայաստանը չի կարողանալ լուծել իր անվտանգության խնդիրները։ Շնորհակալություն։ Շատ մերսի պարոն Արզումանյան։ Ընձի խնդրեմ, որ հայտնեմ որ հարցերը ուզում ուղարկել, խնդրում եմ Slido-ով ուղարկեք, QR-ի կոդը օգտվելով, որ այս սկրինի վրա կա։ Հիմա մատ հարց ունեմ, ով որ ձեր երեք մասնակիցներից ուզում պատասխան տա։ Հայաստանում ամենից գիտենք, որ շատ լուրջ կոմպետենսի հարցեր ունենք, ամեն պետական ոլորտներում, ամեն տարբեր դեպարտամենտներում, բայց նույն ժամանակ մեր տնտեսական ոլորտում, private sector-ում շատ բարձր level-ի competence ունենք, շատ տարբեր ձևի IT-ի տարբեր ոլորտներում։ Ինչպես ենք կարող այս մեր private sector-ի competence-ը բերենք, որ մեր պետական competence-ի level-ը բարձրացնի, մանավանդ անվտանգության հարցերի վրա, կարող ենք մտածենք այդ իմանում ենք մոդել կասրա համար Իսրայելում շատ IT սեկտորի ընկերությունները military sector-ից սկսում են հետևում են տնտեսական նորմալ ոլորտի մեջ մենք կարող է պետք է ճիշտ հակառակն անենք ուզում ուզում սրա մասին խոսալ Այստեղ իհարկե մեծ խնդրեմ է, որովհետև եթե փորձում ես կառուցել նոր անվտանգության ճարտարապետություն, իրոք այդ խնդրի առջև ես կանգնած, դու կանգնում ես երկու խնդիրների առջև։ Առաջինը, մինչև հիմա մենք գնացել ենք սովետական դոկտրինայի, սովետական ռազմական մտածելակերպի ընթացքում, եւ այսօրվա Հայաստանի անվտանգության եւ պաշտպանության համակարգը ունի սովետական ժառանգություն եւ մտածելակերպ։ Եթե փորձում ես փոխել եւ ստիպված ես փոխել turning point-ը պիտի փոխես որակավորապես կոմոտեցումները, դու պիտի լուծես արևմուտքում գտնվող մասնագետների, կոմպետենցների ներբերումը Հայաստան, եւ դա մեծ խնդիր է, որովհետեւ եթե սկսում ես կառուցել նման համակարգ, այստեղ խնդրումը այնքան գումարների խնդրումը չէ, ինչքան այդ կոմպետենցների ներգրավումը եւ այդ կոմպետենցների եւ սովետականի մտածելակերպ ունեցող համակարգերի հետ կոմպլեքս կառուցելը, դաշնակցություն կառուցելը, որ կարողանաս փոփոխություններ հանձնես։ То есть հայկական ոլորտում մենք կանգնած ենք մի քանի լուրջ խնդիրների եւ այստեղ այն փորձը, որ կա արևմուտքում
երկրներում, որտեղ նման կամակարգեր կառուցվել են, խիստ կարևոր է։ Եվ մենք ինչքան ես գիտեմ, եւ պաշտպանության նախարարությունում եւ անվտանգության խորհրդում այդ խնդրը հասկանվում է, որ այն փոփոխությունները, որը պիտի անվեն Հայաստանում, բերում են անհրաժեշտության ներգրավել մասնագետներին, անվտանգության մասնագետների, պաշտպանության ոլորտի մասնագետներին, որը կօգնեն Հայաստանին այդ տրանսֆորմեյշնը կառուցենք։ Առանց նման ներգրավման մեր հայկական ներուժի ինտելեկտուալ, փորձական ներուժ մասնագետության մենք այդ խնդիրը լուծել չի կարողանալու իմ կարծիքով։ Հայաստանի ներքո նման մասնագետները շատ ու շատ քիչ են եւ իրանք չեն կարողանալ ունենալ այն քանակը, որ կարողանան նման խնդիրներ լուծեն։ Շատ մերսի, պարոն Արզումանյան։ Հիմա պարոն պրոֆեսոր Օհանյանը եւ Անայից հետո խնդրում եմ պրոֆեսոր Կապարյան դուք պատասխան տվեք։ I'm hoping Narcissus will take up the military component of this question because he knows a lot about it. But I would like to, I really like the question, Eric, because it allows us to talk about statehood in general. And I agree with Racha's comments. I think public-private partnerships as a method of governance in general is something that we have to learn to do. It's a key component of modernizing our administrative state. Assuming that the government will be able to do everything is unrealistic. And public-private partnership could mean the working of the government with the civil society, working of the government with the private sector. Of course, there are risks in building these types of partnerships as well, but I think learning to do it right in all issue areas is really essential. I mean, the previous panel is a really wonderful example of the role of civil society in the sphere of education, for example. My children, for example, went through co-op as an intern, and they just emerged completely transformed. So in that respect, understanding how to bolster the state through critical, meaningful engagement with sectors outside of the government is essential, and this applies to the security sector. I will stop here and let Narcissus take up the security component. Thank you, Anna. Այստեղ երկու խնդիր կա, որ շատ կարևոր է քննարկենք։ Առաջինը, ինչ որ պատկանում այս խնդրի հետ կապված, դա ինստիտուցիաների բարի փոխումների խնդիրն է։ Նայեք, երբ որ խոսում ենք competence, կարողություն, capacity building, մինչև չունենանք առողջ եւ զարգացած ինստիտուցիաներ, այս ծրագիրների իրականացումը շատ դժվար է լինելու իրականացնենք, որովհետեւ բոլորս գործեկցելու ենք, անի private եւ public, բոլորս գործեկցելու ենք կառավարման ինստիտուցիաների միջոցով։ Դրա համար բարի փոխումներ եւ ինստիտուցիաների որակը շատ կարեւոր է։ Երկար ժամանակ անվտանգության ոլորտում բարի փոխումներ կամ առաջադիմում շատ դժվար է եղել ունենանք կամ կարողանանք հարաբերություն ստեղծենք private public sector-ի հետ կապված, որովհետեւ նա եղել է փակ համակարգ։ Դա ինստիտուցիայի կառուցից է գալի, դա գալիս է սովետական ժառանգություն է, դա մի խնդիրն է։ Երկրորդը, մենք ունենք մշակույթի խնդիր։ Այսինքն մեր քաղաքական մշակույթը մի քիչ անսովոր է կապել հանրային պետականը եւ private անձնականը այս անջատումը մշակույթի մեջ խնդիրներ է ստեղծում երբ որ փորձում են գործակցել երկուսի իրար հետ կապել մինչև ինստիտուցիաների բարի փոխումները զարգացումը չհասնի այն մակարդակի որ թույլ է տալու գործակցենք այն որակի մասնագետների հետ էքսպերտների հետ որ դրսից բերենք process-ը շատ դանդաղ է լինելու բայց ոնց որ Հրաչյան ասեց առաջադիմում կա բարի փոխում կա ու գիտակցություն կա նամանավանդ անվտանգության ոլորտում պաշտպանության նախարարությունում օրինակ որ ոնց վիճակը որ կա դա այնպես չի կարող շարունակվի Եվ կամաց բացվում է այդ փակ համակարգը բայց մի ուրիշ բան է դա շատ կարևոր այստեղ նշել մշակույթ փոխելը ժամանակ է տևում դա ամենադժվար բաներից մեկն է եւ պետք է հասկանանք որ այդ process-ները հեռանկար process-ներ են յուրաքանչյուր երկրների օրինակ եթե նայենք հագին այստեղ հետազոտական փաստեր կա 10-ից 15 տարի է տևում մինիմալ ինստիտուցիաների մշակույթի փոփոխությունները Հայաստանը ահագին առաջադիմել է բայց այս process շարունակվելու է եւ մինչեւ այս խնդիրները հստակ ձևի չլուծենք չառաջադիմենք մի քիչ դանդաղ լինելու ամբողջական համակարգը փոխելը Շատ մերսի։ Հիմա անցնելու ենք ժողովրդի հարցերին, առաջի հարցը ձեզ համար է պրոֆեսոր Անա Հոնյան։
ասում խոսում ենք որպես խաղաղության էջենդա, խաղաղության ծրագիրը, բայց խաղաղության ծրագիրը ինչքան ռեալ է, երբ որ մեր հիմնական թշնամին էթնիկ զտումների մասին է խոսում, շատ պարզ, ցեղասպանության մասին է խոսում պարզ, ինչքան ռեալ բան է այդ խաղաղության էջենդան, ծրագիրը, երբ որ այդտենց ռեժիմ ունենք Բաքվում, որ խաղաղության մեջ հետաքրքրություն չունի։ Շատ կարևոր հարց, an excellent question. I'm very sorry I'm speaking in English because my professional Armenian is clunky. I do understand that Azerbaijani society has been closed, has been feeding on a daily dose of Armenophobia. As a mother, it's just tough for me to see how children are being brainwashed in hatred. But I do still think that a peace agenda is crucial to move forward. I think the lack of separation, total separation between societies, it is this separation that allows that type of rhetoric to take hold inside that society. It is, and it is exactly what Aliyev is working towards in preventing the regional unblocking that is on the agreement, even though, again, Azerbaijani people would benefit from a transparent, open, regional, stable regional order. Now, in terms of peace is a strategy, essentially. We tend to think of peace as something idealistic, something lofty. It's a very hardcore security strategy. And when thinking about Azerbaijani society, I would actually say that Armenia's diplomacy has to go on the defensive and start thinking about public diplomacy in reaching out the Azerbaijani society. Because that society has been feeding on Armenophobia, that is a necessary instrument for Azerbaijani state to maintain its personalized patrimonial authoritarianism, which essentially does not allow a big chunk of the society to benefit from the state. This is actually economic studies who demonstrate that societies that are not contract intensive, meaning that very small groups benefit from the society, tend to be more nationalistic in order to keep the rest of the society quiet. So in that context, figuring out a way to identifying stakeholders of engagement. They are beneficiaries from openness. The stakes of war should be expensive for that society. Right now it's not, because the Azerbaijani society does not have much of the productive sector, right? But that will be changing. So simply to stop here to say that yes, precisely because it's an Armenophobic society, continuous engagement is necessary. And because it's an authoritarian society, we really don't know what segments are quieted, if this last attack was not popular in Azerbaijan. So I think thinking about engagement and thinking about how to build, how to unblock the region, what it means in real terms is really critical. Շատ մերսի, պրոֆեսոր Հոնյան։ Մեր հաց Մոսկվայից ակալի, ասում է ռեսուրսների հարցը, ասում եք, եթե խոսում ենք, որ այդ ռազմական ռեֆորմները, պաշտպանության ռեֆորմները, մեր որտեղից ենք ռեսուրսները ճարելու, որ այդ փոփոխությունները, որ պետք է ռեֆորմները պետք է իմանանք անենք։ Ռեսուրսների խնդրումը դա երկրորդական է, ներեցեք։ Հիմնական խնդրեմն է, որ դու հասկանաս, որ դու պիտի փոփոխությունների հասնես, առաջինը։ Երկրորդը, ես ուրախ եմ, որ մասած մասնակիցները խոսացել են, որ այստեղ կա եւ մշակութային խնդրեմ, եւ ինստիտուցիոնալ խնդիրներ, եւ քո ստաֆի խնդրեմ, որը այսօր ունես։ Այդ ֆոնի վրա ռեսուրսների խնդրեմը իմ կարծիքով 5-10%-ն են կազմում։ Մնացած 90%-ը մենք որպես ժողովուրդ դեռ չենք մշակել։ Դրա համար խոսել ռեսուրսների մասին մի քիչ շուտ է։ Մենք պիտի հասկանանք ոնց է փոխում մեր համակարգը, անվտանգության համակարգը, ինչ վիժնի ներքո, ինչ ստրատեգիի ներքո, եւ այդ ժամանակ մենք կլուծենք ռեսուրսների խնդրեմը։ Հայ ժողովուրդը լինելով գլոբալ
ունի ունակություններ, ունի կոմպետենցիաներ նման համակարգ կառուցելու։ Իսկ նման բարդ համակարգները կառուցելու մեջ իմ կարծիքով անձնական ներուժի խնդրը, ինտելեկտուալ ներուժի խնդրը խիստ կարևոր է։ Փառք Աստծո արդեն 20 տարի չի, ինդաստրիալ տարի չի, 21 տարի իրոք ինտելեկտուալ եւ առաջատար տեխնոլոգիաների եւ մոտեցումների դար է։ Եվ ռեսուրսների խնդրը հին մոտեցման, հին հասկացողության մեջ ինքան մեծ գործեմ չէ, այդ խնդիրները կարելի է լուծել։ Ավելի դժվար է ունենալ եւ մշակել այդ գաղափարից հասնել դոկտրինայից հասկանալ ինչ փոփոխություններ, տրանսֆորմեյշններ պիտի տեղի ունենան քո ինստիտուտների մեջ, այդ տրանսֆորմեյշնի ստրատեգիան պիտի ունենաս։ Եվ այդ ամենին ճանապարհը անցնես, դու կհասկանաս ինչ ռեսուրսներ է քեզ պետք։ Այդ առաջի խնդրը։ Երկրորդը դու իրավունք չունես սпасել երբ եւ վերևից այդ ամենը ձևավորվելու եւ ստիպված ես ներքևից bottom up սկսել այդ աշխատանքները։ Եվ երեկո process-ը իր հետ միջամտելով, իրար առաջ գնալով փորձենք հասնել հաջողության, որովհետեւ ցավոք սրտի մենք կորցրել ենք 30 տարի եւ հիմա ստիպված ենք շատ շուտ, շատ քիչ ժամանակներում լուծել այն խնդիրները, որը պիտի լուծեն generation-ի ընթացքում։ Համաձայն եմ պարոն Ահոնյանի հետ, որտեղ generation-ը խնդիրներ է, բայց այդ generation-ները մենք կորցրել ենք։ Այդ 30 տարին կորցրել ենք եւ հիմա պիտի լուծենք ավելի դժվար խնդիրներ։ Եվ այդ խնդրի դժվարությունը երբ մենք հասկանանք եւ կարողանանք սինխրոնիզացիոնի հասնենք հայ ժողովրդի ներքո, իմ կարծիքով մենք կարողանանք գտնել բոլոր անհրաժեշտ ռեսուրսները։ Ցավոք սրտի Հայաստանը 21 դարում փոքր երկիր է, ընդամենը 3 միլիոն է, եւ նման համակարգը կառուցելու համար մենք ռեսուրսներ կգտնենք։ Վերջացնելով նորից ինձ համար խիստ կարևոր է որ մենք հասկանանք մշակութային փոփոխությունները, անվտանգության հարցերը, մշակույթի խնդիրները, քաղաքական մշակույթի փոփոխությունները, հասարակության եւ պետության հարաբերությունների փոփոխությունների անհրաժեշտությունը, որից գալիս է պետական ինստիտուշնների հարաբերությունները հասարակության ժողովրդի անգամ, եւ հետո այդ հասկացողությունների հիման վրա որպես բազիս սկսել ձևավորել նոր անվտանգության եւ պաշտպանության համակարգ։ Եվ ի սկզբանե հասկանալով, որ դա կլինի որակյալ փոփոխություններ, սկզբունքային փոփոխություններ, որտեղ դու իրավունք եւ հնարավորություն չունես հիմնվես այն ժառանգության վրա, որ ունեցել ես հետ սովետական Հայաստանի կառուցված ինստիտուշնների եւ մոտեցումների ներքո ցավոք սրտի։ 30 տարի կորցված է եւ հիմա 1-2 տարվա ընթացքում այդ turning point-ը փոփոխությունները մենք պետք է կարողանանք անենք։ Երբ կարողանանք փոխվել ներսում ինտելեկտում, ես համոզված եմ մենք կգանք համաձայնության եւ կգտնենք ռեսուրսներ։ Շատ մերսի պարոն Արզումանյան, պրոֆեսոր Կոպալյան ես հարցեց համարը, ասում հիմա ապրում ենք global information-ի ժամանակներում աշխարհում, որ global media-ն շատ կարևոր է եւ այդ շատ բարձ կարող ենք ասենք որ այդ դաշտում մենք չենք հաղթել վերջի 30 տարվա մեջ ինչ պետք է անենք որ իմանանք այդ global information-ի պատերազմը այդ պայքարի մեջ հաղթենք Շատ կարևոր հարց է ես երեք հոդված էի գրել EVN report-ի մեջ քննարկում ենք այս խնդիրը այսինքն այս ինֆորմացիայի պատերազմը դա պատկանում է Ադրբեջանի լայնածավալ ու շատ լավ կառուցած հիբրիդային դոկտրինի մեջ Երբ որ իրանք այսինքն մի բան պետք է անեն կամ մի բան որ լինելու է, իրանք արդեն պատրաստված են, իրանք բոլոր դեսպանատուները տեղեկացված են, իրանք ծրագիր ունեն, իրանք մշակել են ծրագիրը եւ հարձակվում են։ Սա շատ բարձր մակարդակի կազմակերպչական կարողություն է իրանց տվել եւ իրանք կարողացել են այս միջազգային ինֆորմացիայի կոնֆլիկտը պատերազմը հաղթահարել մինչև վերջերս։ Ոնց են կարող դրա դեմ պայքարել։ Դրա համար ես մի քիչ առաջ խոսում էի Հայաստանը պետք է կառուցի իր հիբրիդային ռազմավարությունը, որի մեջ մտնում է ինֆորմացիայի պատերազմը, information warfare։ Եվ սա շատ լայնածավալ process է ու ամենակարևոր խնդիրը գիտեք որն է, որ երբ որ Ադրբեջանը կառուցում էր իրենց հիբրիդային դոկտրինը եւ իրենք կառուցում են իրենց ինֆորմացիայի պատերազմային դոկտրինը, իրանք մեր սպյուրքին հաշվի առան։
իրենք պատրաստ էին, որ գիտակցում էին դասարակների մեջ կա, որ ոնց պետք է պայքարեն սփյուռքի դեմ, ոնց պետք է պայքարեն սփյուռքի ռեսուրսների դեմ։ Եվ այսինքն իրանք ավելի առողջ հեռանկար ունեցել, քան թե մենք։ Ներկապահին մենք պետք է ավելի խորը ձևի հասկանանք իրենց ինֆորմացիայի պատրաստային դոկտրինը ոնց է կառուցված, որ ճիշտ քայլերի դիմենք եւ կարողանանք մենք կառուցենք հակա քայլեր, որ կարողանանք մրցել։ Դա առաջինն է։ Երկրորդը, ունենք մենք ներկապահին մի առավելություն, որը կապված է Հայաստանի ժողովրդավարության հետ կապված, որպեսզի ժողովրդավարական երկիր, եւ ունենք մի իրավիճակ, որ 2020 թվականի պատերազմից հետո միջազգային համայնքը գիտակցում է, որ Հայաստանը ինչ տեսակի երկիր է եւ Ադրբեջանը ինչ տեսակի երկիր է։ Այսինքն մինչեւ 2020 թիվը տրամաբանություն քիչ տարբեր էր ու Ադրբեջանը կարում էր այն մտքերը, բովանդական հասկացությունները, անգլերեն ասում են narrative, այո, narrative-ը մշակելը կարող էր դա անել։ Կամաց դա փոխվում է, բայց հարց հետևյալն է. Հայաստանը ինչ քայլերի է դիմում, որ կարողանանք առողջ ձևի պայքարենք Ադրբեջանի դեմ եւ այն շատ հզոր հիբրիդային կառույցը, որ իրենք ունեն։ Այս երկուսը հետ իրար հետ կարողանանք կապենք ու սկսենք ճիշտ ձևի մոտիկանալ, պատասխաններ կգտնենք այդ հարցին։ Ներկապահին սա աշխատանք գնում է, բայց մենք չունենք լայն ռազմավարություն, չունենք դոկտրին, որ մեզի կարողանալ է ուղեկցի ոնց պայքարենք այս միջազգային ինֆորմացիայի պատերազմը, որ Ադրբեջանը հայտարարել է բոլոր, միայն Հայաստանի Հանրապետության չէ, բայց բոլոր հայության դեմ։ Շատ մերսի, պրոֆեսոր Կոպայան։ Պրոֆեսոր Օհանյան, այս հարցից ձեզ համար հարցը ասում է, որ պարզա սեպտեմբեր 13-ից հետո, որ Ռուսաստանը որոշ չափով, որ լրիվ իր դիրքը կորցնում է այս կովկասյան ցաղամասում, հարցն այն է, որ ով է այդ տեղը վերցնելու եւ արևմուտքը ինչ է կարող տա Հայաստանին տրափոխարինելու, եթե դեպի western կողմն ենք եթում քաղաքական մեր սիստեմների մեջ։ I'm going to pretend I know the answer to this question. The question was, Russia is losing power and influence in the South Caucasus and whether that vacuum will be filled by the West. I think on the one hand, I do agree that Russia is losing influence over South Caucasus. And I already mentioned that it lost its leverage over Eurasian connectivity, is much, much weaker relative to China. But I also would like to add that what we're witnessing right now, we're at a very specific moment, and not just Armenia, but the post-Soviet states, if that concept even applies now, there is an imperial decline that is happening between Russia and its neighboring statehoods. And I don't mean here this like a derogatory term, simply that method, that form of engagement with the post-Soviet states is shifting, meaning that the post-Soviet states have an opportunity to renegotiate their terms of engagement with Russia. These processes are somewhat expected. Imperial collapse and the disintegration, for example, between European powers and the overseas former colonies, obviously was much easier to do because they were not contiguous, they're far. But here in the context of Russia, all the states are very clear. That does not mean that Armenia needs to cut its ties from Russia. You can't cheat geography, and we don't know yet what will be happening with Russia, and Russia remains still an important country. But as to and by the way, we should also start thinking about Russia and its relationship in Eurasia from the perspective of the climate change. This is a new area that I'm starting to learn about, but the impact of the climate change on Russia's permafrost melting, agricultural capacity, oil revenues are all headed in the negative trends, and this was before the war in Ukraine, which only accelerated these processes. One clear advantage that Russia will get would be the melting of the Arctic, which is melting at much faster rates
Then the rest of the world, which opens navigation for China to connect to Europe. Obviously, China does have issues of connectivity. What does this mean for South Caucasus? On the one hand, yes, Russia is declining, but at the same time, I'm not sure that the West will be filling the gap. I think the West, United States in particular, seems to be intent on protecting the norms against conquest, border stability, and that's very important for small states, including particularly Armenia. Because the West or China right now, no one is at this point, fortunately or not, is not engaged in doing the type of big order building that took place after World War II. Where we seem to be headed is sort of transactional, ad hoc, crisis management mode. Whether Russia's decline, I'm not sure, again, that Russia's decline will be filled by US presence, or the US is, or the West is eager to come in. US has been preoccupied with its pivot to Asia. So it's US-China competition that will be shaping the competition over Eurasia. And I don't think if the United States has been even trying to come out of the Middle East, leaving its allies to try to figure out essentially the Abraham Accord with Israel forming relationship with some of its former foes. So I guess what I'm saying is that yes, South Caucasus is in a period of flux. It's weakening Russia, interested West, curious and interested Iran. India is an important player, and it doesn't even look like India is pushed to pick a side. Every country right now is pushed to pick a side. And very few countries are willing to do that. Much of the developing world does not want to be dragged into a new Cold War. So India is emerging an important power. I think where we're headed is into this period of multipolarity. You have India, China, Russia, the West, much weaker West, and of course Europe is emerging as political Europe, sending signals that will be much more vocal, much more active, perhaps much more militarized, which again takes me to my earlier point. This is an opportunity for small states to take ownership over their region. I understand Azerbaijan right now is the sick man of the region, I would argue. Azerbaijani deep authoritarianism, declining oil revenues, is the biggest roadblock against regional resilience in the South Caucasus. And I just published a book on this that came out with Stanford University Press titled The Neighborhood Effect, The Imperial Roots of Regional Fracture in Eurasia. Looking at this question historically, I do think this is an opportunity for South Caucasus to cohere, to come out of its fractured state. Ասմա Պասկաստանը այս պահին ինչքան ռեալ պարտներ է Հայաստանին security հարցերի վրա։ Հիմա մենք որ այդ երկրի հիմա շատ դժվար օրեր անցկացնում են իրանց այդ քաղաքական հարցերով, internal հարցերով։ So դա Կառուցելով Իրանի հետ երևի մի քանի շերտ աշխատենք։ Անվտանգության շերտում երևի կարող եք ինչ-որ համագործակցություն ունենալ ընդհանուր սպառնալիքների առջև կանգնած է, եւ սպառնալիքը նարել ոչ թե արևմուտքը մնացած երկրները, բայց Թուրքիայի որպես նոր կայսրություն ցանկությունները գործել ներխուժում մինչև կենտրոնական Ասիա եւ այլ, այդ ճանապարհների կարող եք օգտագործել, բայց իմ կարծիքով մենք պետք չէ մեծ հույսեր կառուցենք կապել Իրանի հետ անվտանգության ցետքի հարցերի շուրջ։ Մենք ունենք աշխարհակահաղական ոլորտում հնարավորություն կառուցել լավ կապեր, կոմունիկացիոն կապեր, բայց այս պարագայում, երբ մենք ունենք մի դինամիկա, որի մասին խոսել է Տիկին Պահանյանը, մեր environment-ում եւ տարածաշրջանում եւ աշխարհում, ես մտածում եմ, որ մենք պետք է ավելի շատ աշխատենք Հնդկաստանի հետ եւ Արևմուտքի հետ անվտանգության հարցերով, որովհետեւ ի վերջո մենք գալու ենք նաեւ գաղափարական տարանջատումների մեջ եւ պիտի ընտրես ավտորիտար մոտեցման եւ դեմոկրատիկ, ասենք, տենց բևեռների մասին, որը ձևավորվում են աշխարհում։ Եվ իմ կարծիքով Հայաստանի համար ավելի ճիշտ ճանապարհ է աշխատել այն ուժային եւ աշխարհակահաղական կենտրոնների հետ, որոնք
նմանատիպ են նայում աշխարհին։ Իրանը մնալու է ավտորիտար երկիր, Իրանը մնում է թեոկրատիա, եւ լինելով թեոկրատիա, այնտեղ միշտ խնդիրներ առաջանալու անվտանգության եւ աշխարհաքաղաքական շահերից եւ շահերից, որը ելնում են կրոնական եւ ուրիշ մոտեցումներից։ Երկու նարատիվներ են, երկու մոտեցումներ են։ Եվ պարտադիր չէ, որ աշխարհաքաղաքական եւ անվտանգության արգումենտները հաղթեն Իրանում։ Իրանում կարող է հաղթել թեոկրատիկ իսլամական մոտեցումները։ Եվ այդ ժամանակ Իրանը կմնա չեզոք, ոնց Իրանը մնացել է 2020 թվականին չեզոք։ Եթե ելնես տարածաշրջանային աշխարհաքաղաքական շահերից, Իրանը չպիտի թողածնի, որ հարավային սահմանները դառնան վտանգավոր, որի մասին այսօր իրանք բարձրագույն խոսում են, բայց իրանք չմիջամտածին process-ների մեջ, որտեղ այդ երկուորությունը իրանց մեջ կա եւ կմնա։ Դրա համար Իրանը այդ հարցերում այնքան է կայուն չի։ Ես գտնում եմ ավելի նպատակահարմար հիմնել ավելի կայուն արդեն ձևավորված մոտեցումներով երկրների եւ մոտեցումների վրա։ Իրանը մեր սահմանակիցն է, Իրանը մեր դարավոր հազարամյակների ընթացքում երկիրը ժողովրդավոր հետ պիտի մնանք լավ կապեր մշակութային, տնտեսական եւ այլ, բայց անվտանգության հարցերում ես մի քիչ չեզոք կմնայի։ Որտեղ նորից եմ կրկնում, դա ոչ թե Հայաստանի մոտեցումներն է, բայց ավելի շուտ Իրանի ոչ կայուն ճակետներում երկվորյակակ մոտեցումն է։ Ես չգիտեմ շիայի, շիիզմի մոտեցումները կհաղթեն, թե աշխարհաքաղաքական եւ անվտանգության խնդիրները Իրանում կան բևեռներ իշխանության մեջ 2020 թվականին հաղթել է այն բևեռը, որը բերեց նրան, որ մենքաժանդակություն չենք ունեցել։ Դրա համար Իրանի հետ պիտի բարենպաստ լավ պայմաններ ունենաս, բայց ճակետներում հույսերը կապես եւ փորձես կառուցել ուրիշ երկրների, մանավանդ որ հայկական դիվանագիտական քաղաքական ներուժը այքան մեծ չէ եւ ավելի ճիշտ կլինի կենտրոնանալ այն ուղղությունների վրա, որտեղ մենք կարող ենք ունենալ ավելի հստակ նվաճումներ։ Արևմուտքում, Մերձավոր Արևելքում կան երկրներ, որի հետ պետք է կառուցել հարաբերություններ եւ Հնդկաստանի հետ։ Շատ մերսի, պարոն Ռոզմանյան։ Պրոֆեսոր Կոպարյան, ես հարցը ձեզ համար է։ Ուզում եմ իմանալ, որ աշխարհի ռեակցիան ինչպես տարբեր էր 20-ի պատերազմի ագրեսիան Արցախի դեմ եւ 22-ի ագրեսիան Հայաստանի դեմ եւ ինչ նշանակություն ունի այդ տարբերությունները աշխարհի ռեակցիային։ Շնորհակալ եմ, այո, շատ մեծ տարբերություն կար։ Միջազգային համայնքի դիրքավորոշումը մինչև 2020 թիվը, ինչ որ կախված էր Արցախի հետ կապված, միջազգային համայնքի դիրքը հետևյալն էր. դա պատկանում է Ադրբեջանին, կամ Ադրբեջանի տարածքի մեջ է մտնում, եւ Ադրբեջանը ունի այն իրավունքը, որը նա օգտագործեց, որ հետ գրավի իր տարածքները։ Դա էր միջազգային համայնքի շատ հասարակ ձևով եմ ներկայացնում բնականաբար, բայց դա էր միջազգային համայնքի դիրքավորոշումը։ Այսինքն, երբ որ դրա համար 20 թվականի պատերազմը, 44 օրվա պատերազմը սկսավ, բոլորիս համար պարզ էր, որ մենք մենակ ենք։ Այսինքն միջազգային համայնքը չի կարող մեզ օգնի, որովհետև որոշումը կայացվել էր, ոնց որ կայացվել էր։ Սեպտեմբերի 12-ի դեպքերը լրիվ տարբերվեցին։ Այսինքն Ադրբեջանը հարձակվեց ինքնիշխան Հայաստանի վրա։ Երբ որ մի սուվերեն երկրի վրա հարձակում կա, դա խնդիրներ առաջանում միջազգային համայնքի համար։ Եվ այդ դինամիկան բոլորովին տարբեր էր։ Եվ դա շատ մեծ դեր տարավ, որ համոզի միջազգային համայնքին, որ Ադրբեջանը ոչ թե մտահոգված է իր տարածքները ապահովելու, Արցախի հարցը ապահովելու, բայց նա ագրեսիվ ռեժիմ է, ունի տարբեր նպատակներ։ Եվ դա շատ բաներ փոխվեց, երբ որ խոսում ենք տարբեր դեսպանների հետ, միջազգային մասնագետների հետ, այսինքն մտածելակերպը փոխվել է։ Այստեղ ուրիշ խնդիր կա։ Միջազգային համայնքը համոզված էր, որ մինչև 2020 թվականի պատերազմը, որ Հայաստանը ազնիվ ձևի չէր մասնակցում բանակցություններին։ Դա իրենց կարծիքներ որոշումներ։ Որովհետև ասում էին, որ ձգձգում եք, ստատուս-քվոն եք ուզում պահպանեք եւ այլն, դուք լուծում չեք ուզում գտնեք, ազնիվ ձևի չեք մասնակցում եւ այլն։ Դա խնդիրներ ստեղծեց մեր համար, դրա համար 20 թվականի պատերազմը իրենց մոտեցումը տարբեր էր։ Հիմա իրավիճակը փոխված է։ Միջազգային համայնքը հիմա համոզված է, որ Ադրբեջանը անազնիվ ձևի է մասնակցում բանակցություններին,
ու սկսում են խոչընդոտել process-ը, խնդիրներ է ստեղծում եւ իրենց այս բաները, այս ագրեսիան Հայաստանի դեմ կապած, դիրքեր գրավել, հարձակումներ եւ այլն, այսինքն բարագան բոլորովին փոխված է։ Արցախի խնդիրը եւ ինքնիշխան Հայաստանի խնդիրը սա երկու տարբեր միջազգային համայնքի համար, հզոր երկրների համար երկու տարբեր խնդիրներ են։ Եվ 20 թվից հետո փոփոխությունները տեսնում ենք։ Սեպտեմբերի 13-ը շատ բան փոխեց։ Միջազգային համայնքը ավելի առողջ ձևի հասկացավ Ադրբեջանը ինչ է ուզում անի եւ նույն ժամանակ գիտակցության եկան, որ Հայաստանը ոչ թե միայն մենակ է, այլ բայց ոնց որ հզոր երկիրները տարաշրջանում գործեկցում են Հայաստանի դեմ։ Եվ դա իրավիճակը փոխվեց եւ տեսանք ավելի ակտիվ ձևի արևմտյան աշխարհի դերը տարաշրջանում եւ Հայաստանի անվտանգության հետ կապված։ Շատ մերսի, ես կարծեմ մեր վերջի հարցը կելի, ասում է, որ ամեն մեր մասնակիցները, պանելիստները խոսում են, որ մենք նոր մոտեցում պետք ունենք security պաշտպանության հարցերի եւ պետք է մեր դոկտրինները, մոտեցումները փոխեմ եւ դրա փոփոխությունների մեջ սփյուռքի դերը ինչա կարող է լինել։ Ձեզանոց սկսենք։ Փոփոխություններ, հա, ես comprehensive defense and security համակարգի եւ comprehensive security approach իրականացնելու աշխատանքներում սփյուռքի ներդրումը ներուժը պետք է օգտագործած լինի, որովհետեւ ես խոսել եմ միջև այդ Հայաստանը, հետսովետական Հայաստանը կառուցված է սովետական ռազմական մշակույթի վրա։ Մեր սպայերը, մեր համակարգերը, անվտանգության համակարգերը բոլորը սովետական են։ Դա բնական է, մենք սովետական միությունից դուրս եք եկել, այդ transition period-ը սովետական է կառուցում։ Բայց այն մոտեցումները, որը պետք է իրականացնենք, նրանք ավելի շատ զարգացել են եւ հիմնում են արևմուտքի մոտեցման վրա, մշակույթի վրա։ Եվ անշուշտ մենք ունենք փորձագետներ, գիտնականներ, սպայեր, որը այդ մշակույթի կրողներն են, եւ իրանց փորձը, իրանց գիտելիքները, ներուժը իմ կարծիքով պետք է սինխրոնիզացվի եւ ներբերվի Հայաստան, որ օգնե մեզ այդ ժամանակը, որը մենք ունենք շատ քիչ, արագացնենք, որովհետեւ ճիշտ է ասել դրամատիկ institution transformation դա երկար ճանապարհ է, մենք պետք է փորձենք այդ ժամանակը ինչքան կարելի է շուտ սեղմել եւ այստեղ ոչ թե սփյուռքի ֆինանսական եւ մնացած նյութական ռեսուրսների կարիքն լինելով, բայց ավելի շուտ ինտելեկտուալ եւ կոմպետենցիաների ներուժը։ Այսօր ես կարող եմ ասեմ, որ Հայաստանում խիստ կարևոր անհրաժեշտություն կա հրահանգիչների ներուժը, որովհետև եթե սկսում ես կառուցել նոր անվտանգության եւ պաշտպանության համակարգ, որը հիմնում է ավելի շուտ արևմտյան վիժնի եւ դոկտրինայի վրա, դու պետք է կարողանաս ունենաս հրահանգիչներ, որը կօգնեն քեզ այդ ճանապարհով անցնել։ Ուկրաինական պատերազմում տեսնում ենք տասնյակ հազար հրահանգիչներ մտել են Ուկրաինայի, փորձում են օգնել երկրին այդ տրանսֆորմացիան կատարել ռազմական գործողությունների լայնածավալ ռազմական գործողությունների ֆոնի վրա։ Մենք պետք է կարողանանք նման աշխատանք անենք առաջ լայնածավալ ռազմական գործողությունների։ Եվ նույն ձևի կանգնած եղնել նման հարցերի շուրջ, ոնց է բերում Հայաստան նման կոմպետենցիաներ, նման գիտելիքներ։ Այն, որ ինչ այսօր ունենք, բավական չի եւ ուրիշ պետք է փոխվի։ Եվ այստեղ սփյուռքի աշխատանքը, սփյուռքի մտնում այս աշխատանքների մեջ իմ կարծիքով խիստ կարևոր է եւ հույս ունեմ եք կարողանանք դրան հասնել։ Շատ մերսի, պարոն Արզումանյան, պրոֆեսոր Օհանյան։ Great question. The role of the diaspora, specifically on security. In general, I think the obvious one is public diplomacy. Obviously depends as to which country we're talking about, but wherever the opportunities are there, the diaspora needs to be very effective. It can be hugely important for Armenian state in framing, casting the interest of Armenian state within the framework of the
home state, of the state of their residence. So that would be one, the public diplomacy at various levels. And United States, by the way, I just learned about this very recently, is moving towards subnational diplomacy, working, and this opens huge opportunities for diaspora engagement, especially in the United States, working with the local levels of governments, whether it's, let's say, if you reside in Massachusetts, what can leadership there do in regards to connecting that state to Armenia? How can it champion Armenia's security needs at that level? But also, more importantly, diaspora models of engagement, there's a huge scholarship on this. Obviously, the experiences of India is being studied, the experience of Israel, obviously, Mexico to a certain extent, China, the biggest example where the development has been actually spearheaded by the Chinese diaspora. So I think the biggest role that the diaspora can play in helping Armenia to become a network state, to become a global nation. How does a state become a network state? By building also networks, connections, transgovernmental networks across different countries. And the diasporic communities are playing an intermediating role in it. And simply to conclude by saying that small states have to be open economically and politically. And diaspora is a huge instrument in helping and around in locking in Armenia as an economically and a politically open state. And lastly, and I promise lastly, diaspora does need to cohere around Armenia's democratic institutions. If Armenia loses its democracy, it probably will lose its state. So I will end on that note. Շատ ավելացնելու բան չունեմ, կարևոր կետերը Հրաչյանը բանան շեշտեցին, բայց երկու կարևոր հարցի շուրջ կուզեի խոսալ։ Առաջինը գիտության հետ կապված է, transfer knowledge, Հայաստանին պահանջ կա ռազմագիտության հետ կապված ահագին օգնություն եւ Սփյուռքում ունենք այդ մակարդակի գիտնականները, մասնագետները, որ կարող են շատ արագ ձևի օգտակարել ունեն անվտանգության զարգացման հետ կապված, որտեղ ինչին են գալի։ Երկար ժամանակ է տևում կառուցել այն դպրոցները, ինստիտուտները, որ արտադրեն այն որակի մասնագետներ, որ ունենաս այդ բարձր մակարդակի անվտանգության կառույց։ Ժամանակը, որ մեր խնդիրը մեր համար Սփյուռքից օգտվելը այն ուղեղային ուժերի հետ, այն մարդկային կապիտալը, որ շատ զարգացած է ռազմագիտական ոլորտում, դա շատ մեծ դեր կտանի։ Դա առաջինն էր։ Երկրորդը մի քիչ ավելի controversial մոտեցում ես ունեմ, սա պատկանում է, որ Սփյուռքը սկսի ավելի շատ ակտիվ դեր տանել Հայաստանի հիբրիդային կարողությունների հետ կապված։ Մենք խոսացինք մի քիչ առաջ ինֆորմացիայի պատերազմի հետ խնդիրներ ունենք, մենք խոսացինք, որ ունենք ահագին հզոր ռեսուրսներ Սփյուռքում, ոնց կարող ենք այդ ռեսուրսները ճիշտ մոբիլայզ անենք, որ պայքարենք Ադրբեջանի հիբրիդային պատերազմի դեմ, որը միայն Հայաստանի դեմ չէ, բայց բոլոր հայ համայնքի դեմն է։ Այսինքն գիտություն եւ փորձենք կազմակերպված մասնակցենք երկրի հիբրիդային կարողությունները զարգացնելու։ Շատ մերսի պրոֆեսոր Կոպայան, ժամանակ ունենք դեր մահատ վերջի հարցի համար, ես կհարցնեմ, մերը կարծեմ 5 րոպե ունենք, Վրաստանի մասին, որ ուզում կարող պատասխանի, Վրաստանի կարևորությունը Հայաստանի համար որպես գործնակից եւ ինչ պետք է որ այդ հարաբերությունը հզորացնենք եւ եթե հզորացնելու համար պետք է լրիվ շեղվենք դեպի արևմուտք, գտնենք ավելի western մոտեցում EU-ին, US-ին կապերին, Ռուսաստանից շեղվենք, ով է ուզում դրա մասին խոսա։ I do feel strongly about this question, and I have been frustrated about Georgia's position for a long, long time. Very briefly, I think both Armenia and Georgia, as small states on the democratic trajectory, are crucially important, do need each other. Georgia's trajectory of the European path, in a way, has created this mentality in Georgia, and I don't know how pervasive that is, that the hell with the neighborhood, we are going to join Europe. This was the same rhetoric that was used
in the Balkans, right, where with that much money that was being poured into Balkans after the wars, my interviews in the Balkan countries were showing that countries did not want to engage with one another because they all were looking at Europe, and they thought that if they engage with one another, they're going to be stuck there. So I think Georgia's position, so far, I think it has improved over the past years. There's a lot more, in an Armenian side, Armenian government also seems to be a lot more active in engaging with Georgia. But still, I think Georgia has a strategic role to play. Number one, enormous entrepreneurship, leading the regional ownership of the South Caucasus. As a small state, consolidating, building coherence around the norm against conquest, against use of military in solving disputes. This norm has been foundational as to how regions pacified in other parts of the world. Whether you're looking at Latin America, obviously much different, or you're looking at Southeast Asia or East Asia. So that would be number one. And number two, and I think, I don't know whether there's any work being done here, transgovernmental networks are really critical. Engagement, for example, between parliaments to strengthen essentially those institutions, the parliamentary integrities. That is really critical. But I think the argument that, the Georgia's position, we're good with both Armenia and Azerbaijan, we have strategic relationship with Azerbaijan, it's just not sufficient. It actually does not serve Georgia's needs as well. The Russian invasion in Ukraine shows that West-US confrontation created a moral hazard, both for Ukraine and in Georgia. Highlighting, declaring, announcing a European path, geopoliticizing, most importantly, geopoliticizing your domestic democratic institutions has created a huge risk, both for Georgia and Ukraine. And I don't want to blame the war in Ukraine on Ukraine, obviously, but I think that dynamic needs to be considered. And for Armenia and Georgia to lock their democratic institutions in, which is necessary for them as small states, they do need each other to strengthen, to tie one another, and Georgia has a unique role to play in creating a regional fora of diplomacy to start bolstering this norm against territorial conquest. If that border, Armenia-Azerbaijani border, does not hold, that will signal the failure of the international rules-based world order. I'm not exaggerating, because that is, interstate wars have nearly disappeared. Norms against conquest have been the strongest. They have been cultivated since 1930s. So if that does not take hold, I don't think Russia will be spared. I don't think Georgia will be spared, and South Caucasus will increasingly start looking like the Middle East. So I don't think Georgia has a choice here. Շատ մերսի մեր ժամկետը բրծեր է, վերջնենք ասը, ուզում մեր ամեն մասնակիցներից շնորհակալություն հայտնեմ։ Գագաթնաժողովի հարգելի մասնակիցներ, շնորհակալ ենք այս քննարկմանը մասնակցելու համար։ Այժմ լանչի ճաշի ընդմիջումն է։ Հիշեցնենք, որ ճաշի ընդմիջումից հետո ունենք 3 համաժամանակյան նիստ։ Խնդրում ենք ըստ օրակարգի ընտրել ձեր նախընտրելի նիստը, այն թեման, որը ձեզ առավել է հետաքրքրում, եւ ընտրել համապատասխան սրահը։ Այս սրահում խնդրում ենք մնալ միայն այն մասնակիցներին, ովքեր ուզում են մասնակցել Սփյուռքի աջակցությունը Հայաստանի անվտանգության հզորացման գործում։ Մյուս 2 սրահներում քննարկվելու են հետևյալ հարցերը։ Առաջին սրահում քննարկվելու է Սփյուռքը եւ հայկական շահերի պաշտպանությունը, եւ երրորդ սրահում քննարկվելու է Սփյուռքը, փափուկ ուժը եւ մեր բրենդը։ Ուզում ենք նաև հիշեցնել, որ այսօր ժամը 18:00-ին մենք հյուրընկալելու ենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին եւ քննարկվելու է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հարցը։ Խնդրում ենք բոլորին մասնակցել այդ հանդիպմանը եւս։ Շնորհակալություն։ Ladies and gentlemen, we will now have a 1 hour and 30-minute break. Տիկնայք եւ պարոնայք, հայտարարվում է ընդմիջում 90 րոպե։